Հայաստանի Հանրապետությունում հակառուսական ամենալուրջ տրամադրությունները ձևավորող Պաշտոնյան Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովն է, փաստորեն։ Այսօր նրա արած մի շարք հայտարարություններ կրկին քննարկումների բուրըն տալիք են բարձրացրել Հայաստանում ինչպես փորձագիտական շրջանակներում, այնպես էլ հասարակության լայն շերտերում։ Փորձենք հասկանալ, թե ինչ է ցանկանում Հայաստանից ստանալ Սերգեյ Լավրովը կամ ինչ է փորձում հասցեագրել Հայաստանի ինչպես իշխանություններին, այնպես էլ ամբողջ ժողովրդին։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից, իհարկե կխոսենք առաջնայինի մասին։ Մեր ռազմավարական դաշնակից, Հայաստանի անվտանգության փաստաթղթավորված երաշխավոր, Հայաստանի Հանրապետությունում ռազմական բազա ունեցող, Հայաստանի ռազմավարական բոլոր օբյեկտներն իրենով առած երկրի, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը այսօր Հայաստանը իլուր աշխարհի անվանեց օկուպանտ։ Այսպիսով, Լավրովը լրիվությամբ դարձավ ադրբեջանական կողմի նարատիվի ջատագովը, տարածողն ու պաշտպանը։ Հիմա ավելի մանրամասն։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, թե մեջբերում եմ, Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ օկուպացրել է Ադրբեջանի 7 շրջանները, իսկ Ադրբեջանը դրանք վերադարձրել է։ Այս ֆանտաստիկ միտքը ռուսական դիվանագիտության գուրուն ու ամենայն տիեզերական ռուս դիպլոմատը հայտնել է ռուսական պրոպագանդայի վառ ներկայացուցիչ իմպերիալիստական Ռուսաստանի ջատագով Դմիտրի Կիսիլովի հարցազրույցի ընթացքում։ Լսենք մի դրվագ։ Когда долгие-долгие годы Армения оккупировала 7 районов вокруг Азербайджана, и потом, когда, значит, уже отчаявшись решить вопросы политическим путем, Россия предлагала многочисленные варианты, которые еще предыдущее армянское руководство не очень хорошо позитивно воспринимало, желая удерживать те территории, на которые оно никогда не претендовало. Լավրովի այս խոսքերը, կարծում եմ, շատ ուշադրությամբ պետք է լսվեն հայկական քաղաքական դաշտի բոլոր ներկայացուցիչների կողմից, եւ ընդդիմադիր, եւ իշխանական։ Լավրովը մի բարձր գագաթից անտեսում է հայկական կողմի տասնամյա ջանքերը փրկել հայերին Արցախում ու անվանում է այդ գործողությունները օկուպացիա, թեպետ ինչու եմ շատ հեռու գնում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանն էր անվանում Հայաստանը օկուպանտ հարցազրույցներից մեկի ժամանակ, պատմելով, թե ինչպես է Հայաստանի Հանրապետությունը զբաղեցրել, այն է օկուպացրել, occupied 7 շրջանները, ոչ մի տարբերություն։ Սակայն ուշագրավն այն է, որ ընդդիմադիրների մի զգալի մաս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության վերջին հայտարարությունները, թե եւ Եվրամիության դիտորդները գալիս են Հայաստան ոչ թե կայունություն ապահովելու, իրավիճակը կայունացնելու, այլ ընդհակառակը ապակայունացնելու, միաբերան հայտարարություններ ու հարցազրույցներ էին տալիս այս ու այն ալիքին, պնդելով, թե Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հայտարարությունները ադեկվատ են ու Հայաստանի Հանրապետության իշխանությունները միտումնավոր բախում են ստեղծում մեր տարածաշրջանում, թույլատրելով այստեղ տեղակայվել ԵՄ դիտորդների։ Այսպես, որոշ ընդդիմադիրները ստեղության սպասարկում էին Հայաստանի Հանրապետությունում ռուսական նարատիվները։ Սրանով բացարձակապես չեմ արդարացնում Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողությունները, որոնք ևս ոչ այնքան ադեկվատ են շատ պարբերաբար։ Իսկ հիմա արի ուտես, Լավրովն ասում է, որ մենք բոլորս, օրինակ ես այդ թվում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, օկուպանտ են։ Օկուպանտ է Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը։ Այդ նույն ընդդիմադիրները, կամ ինչու՞ չէ նաև իշխանականները, որոնք բազմաթիվ կապերով փոխկապակցված են Ռուսաստանի Դաշնության տարբեր շրջանակների հետ, հիմա ևս պատրաստակամ են պաշտպանել ռուսական դիրքորոշումն ու քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Չէ՞ որ Լավրովը օկուպանտ է անվանում մի երկրի, որի անվտանգության փաստաթղթավորված երաշխավորն է կրկնում, որի ռազմավարական դաշնակիցն է, որի երկրում ռազմական բազա ունի, ռազմավարական օբյեկտներ, նորից են կրկնում։ Ինչն ամենազավեշտալին է, այդ ռազմավարական դաշնակիցը, որ այժմ զբաղված է հարևան երկրի հողերի օկուպացիայով, Հայաստանի Հանրապետությունը անվանում է օկուպանտ։ Լավրովը օկուպանտ է համարում Հայաստանը, որի վերջին երկու Հայաստանը, որը վերջին երկու տարում պաշտոնական տվյալներով կորցրել է Հայաստանի սուվերեն տարածքի 150 կիլոմետր հող, քանի որ դրանք օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Այս ամենը Լավրովն ասում է, քանի որ չի պատկերացնում, թե ինչպես կարող է ըստ իրենց ոչինչ չունեցող, որևէ կարողություններ չտիրապետող, իրենց ոչինչ չներկայացրող փոքրիկ Հայաստանը
համարձակվել դեմ գնալ ռուսական շահին ու Հայաստանի Հանրապետություն կանչել ԵՄ-ի դիտորդների։ Իդեպ հենց այդ կոնտեքստում էլ Լավրովը բացեց մեր օկուպանտ լինելու թեման, հայտարելով, որ Հայաստանի Հանրապետությունը չի ընդունել իբրև հապկոկնությունը, մինչդեռ հապկը, ինչպես ինքն է ասում, շատ օպերատիվ, ես էլ ավելացնեմ, մի քանի ամսում, նոր արձագանքել էր Հայաստանի Հանրապետության խնդրանքներին, լսենք։ И после того, как был, был всплеск насилия в сентябре прошлого года, там с обеих сторон около 300 человек погибло, мы тут же направили и получили просьбу Армении, генеральный секретарь ОДКБ с специальной миссией экспертов поехал на границу и привез план развертывания миссии ОДКБ на части Армении, которая граничит с Азербайджанской республикой. Этот план был готов достаточно давно, но сама армянская сторона как бы не торопила нас. И в итоге уже на саммите в Ереване мы завершили текст соответствующего решения, но армянские коллеги сказали, что им это решение будет нужно только если в нем будет категорически осуждены действия Азербайджана. Պարզասած, ՀԱՊԿ-ն ամեն ինչի պատրաստ է եղել, այդ Հայաստանն է, որ մերժել է ՀԱՊԿ-օգնությունը։ Կարող է Լավրովին թվում է, որ Հայաստանում ապրում են հիշողություն չունեցող ու վերլուծելու տաժական կարողություններ չունեցող ինչ-որ արարածներ, ինչպես իրենք են Կրեմլում պատկերացնում, բարձր գագաթներում։ Լավրովի իրոք կարծում է, որ մենք խելք չունենք, թե ուզում է, որ այդպես լինի, քանի որ անխելքներին իշխելն ու կառավարել նա անհամեմատ ավելի հեշտ է։ Ես ներողություն եմ խնդրում անչափ սուբյեկտիվ վերաբերմունքիս համար, էմոցիոնալ վերաբերմունքիս համար, սակայն ուղղակի ունակ չեմ զուսպ վերաբերվել այս մարդու հայտարարություններին։ Ինչևէ, շատ չխորանանք, վաղուց էր արդեն պարզ, որ Լավրովն ու իր գերատեսչությունը ուղն ու ծուծով զբաղված են ադրբեջանական օրակարգերի առաջխաղացմամբ, մինչդեռ Լավրովը արտահայտում էր այս գոհարները Երևանում Միրզոյանը արտգործնախարարությունում ընդունում էր Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Կոպիրկինի։ Հայտարարությունը դրա մասին շատ կարճ էր։ Փետրվարի 2-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արադ Միրզոյանն ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգության և կայունության, ինչպես նաև հայ-ռուսական հարաբերություններին վերաբերող հարցեր։ Արդյոք այդ պահին Միրզոյանն արդեն գիտեր Լավրովի հայտարարած հայտնած մտքերի մասին պրոպագանդիստ Կիսիլովի հարցազրույցի ընթացքում։ Կասկածել է, հակառակ դեպքում գուցե մի փոքրիկ, գոնե չնչին արձագանք կտար Լավրովի ենթակա Կոպիրկինին։ Ինչևէ, փաստը մնում է փաստ, որ այո, մենք շատ դեպքերում անչափ էմոցիոնալ ենք վերաբերվում նմանօրինակ հայտարարություններին, հաշվի չառնելով, որ այդ հայտարարությունները նախ եւ առաջ հնչում են, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը այս պահին իրապես չունի բավարար կարողություններ ինքն իրեն գուցե ծայրահեղ իրավիճակներում պաշտպանելու համար։ Եվ դաշնակից որևէ մեկը չի լինի Հայաստանի Հանրապետությանը, եթե մենք ինքներս պատրաստ չլինենք ապահովելու մեր երկրի սահմանները։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը այսքան ուղիղ փորձում է ստորացնել հայկական կողմին, որովհետև գիտի, որ հայ-իրանական սահմանին են կանգնած ռուս զինվորները, հայ-թուրքական սահմանին են կանգնած ռուս զինվորները, Արցախի տարածքում են կանգնած ռուս զինվորները, հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում են կանգնած ռուս զինվորները, եւ սա հաշվի առնելով է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը իրեն թույլ տալիս նման հայտարարություններ անել։ Այ երբ որ Հայաստանի Հանրապետությունը միայնզնյա եւ ինքնուրույն հնարավորություն կունենար ապահովել իր անվտանգությունը, գոնե թե սահմանների մակարդակում, այդ դեպքում դժվար թե Մոսկվան, կարծելով, որ Հայաստանը կատարյալ կախվածության մեջ է գտնվում Իրանից, նման հայտարարություններ իրեն թույլ տար։ Հետևաբար, նման հայտարարություններից խուսափելու միակ եւ ռացիոնալ ճանապարհը մեր ինքնիշխանությունը, անվտանգությունը սեփական ուժերով վերականգնելն է, հույս չդնելով Ռուսաստանի Դաշնության, մասնավորապես Լավրովի պես պաշտոնյաների օգնության վրա, որովհետեւ այդ նույն Լավրովը անգամ չէր զանգահարում Երևան իր գործընկեր Արադ Միրզոյանին, հրավիրելով Մոսկվա գուցե նեղ սրտած, որ նախորդ հրավերին Միրզոյանը հրաժարվել է մեկնել, հայտարարելով, որ ինքը զբաղված է Լաչինի միջանցքի խնդրի հասցեագրմամբ, եթե չեմ սխալվում, հենց այդպես էր հայտարարված։ Ինչևէ, մինչև մենք չունենանք մեր կարողությունները, հնարավորությունները ինքնուրույն բավարարելու մեր անվտանգային պաշտպանական, ինքնապաշտպանական կարողությունները, այո, բոլոր նրանք, որոնք
որոնց թվում է, որ իրենք են պատասխանատուն Հայաստանի Հանրապետության համար, հնչեցնելու են նման հայտարարություններ. Եվ որևէ երկիր կարիք կա հերթական մի անգամ պնդել, չի գալու Հայաստանի Հանրապետությունը փրկելու կամ պաշտպանելու այլ երկրից, եթե այդ երկրները չտեսնեն կամք հայկական կողմից պաշտպանելու իրենց պետականությունը, պետությունը և տարածքային ամբողջականությունը։ Ինչևէ, բայց կան հայտարարություններ կրկին, որոնք Լավրովի կողմից հնչել էին հարցազրույցի ժամանակ, որոնց չհանրադառնալ կրկին չենք կարող։ Դեռևս արդիական է Ռուսաստանի առաջարկը Հայաստանում հաղ առաքելության տեղակայման վերաբերյալ։ Եթե Հայաստանը նախկինիպես հետաքրքրված է առաքելությունը, կարող է տեղակայվել 1-2 օրվա ընթացքում։ Լավրովի հարցազրույցը դեռ երկար ջուր է քաշելու, սա իր հարցազրույցից, իր խոսքից մեջ բերված մի դրվագ էր։ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարը մասնավորապես այն բանից հետո, երբ Հայաստանի Հանրապետությունը տվեց Եվրամիության դիտորդների Հայաստան ժամանելու համաձայնությունը, մի հիստերիկայի մեջ է, որից դուրս գալ ոչ մի կերպ չի կարողանում։ Կրեմլում չեն համակերպվում, որ ավանդաբար իրենց սեփականությունը համարվող Հայաստանում կարող են հայտնվել այլ ուժեր, թեկուզ քաղաքացիական, թեկուզ մոնիթորինգային, թեկուզ փոքրատիվ, թեկուզ 2 տարի ժամկետով անգամ։ Ռուսների համար Հայաստանի Հանրապետությունը բացառիկ ազդեցության մի գոտի է, որտեղ պետք է լինեն բացառապես ռուսական ուժեր ու հապկնել հապկի համատեքստում Մոսկվայի համար ամենաանկալելի տարբերակն է հենց հապկի առաքելության ներկայությունը Հայաստանում։ Առաջարկը սեղանի վրա է, ինչպես պնդում է Լավրովը։ Ապա լսենք։ Тот факт, что ДКБ в этой непростой ситуации подготовила план развертывания миротворческой операции, я считаю, было очень важным достижением. Это предложение до сих пор на столе, есть наши армянские союзники, друзья, по-прежнему в нем заинтересованы. Эта миссия может быть в течение там буквально 1-2 дней развернута. Մեկ Լավրովի համար Հայաստանը օկուպանտ է, մեկ Լավրովը Հայաստանը անվանում է դաշնակից ու ընկեր, ամենայն հավանականությամբ դեռևս չի կողմնորոշվել, սպասենք երբ կողմնորոշվի, սակայն սա չի էական, էական այն է, որ Կրեմլում տեղների չարժվեցին բացառապես Հայաստանի Հանրապետություն, Եվրամիություն համագործակցության ու մոնիթորինգային առաքելության հաստատումից հետո, մինչ այդ Մոսկվայում ամենայն հավանականությամբ կարծում էին, դա կուդա անի ձենուցը, սակայն Երևանը հստակ հասկացնել տվեց, որ եթե հապկը չգիտի, թե որտեղ են Հայաստանի Հանրապետության սահմանները, եւ որպես կառույցի անդամ պետություն մյուսները պարզապես չեն դատապարտում ռազմական ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ Ադրբեջանի կողմից, պատճառաբանելով, թե չգիտեն անգամ ինչպես է սահմանը անցնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, անգամ հաշվի նստելով այն փաստի հետ, որ Հայաստանը համաձայնել էր Ալմաաթիի դեկլարացիայով սահմանազատել սահմանը, այսինքն բառացի ցույց էր տվել այդ սահմանի տեղը, որն ասում էր Խորհրդային Միության վարչատարածքային բաժանման սկզբունքով, միևնույն է, ռուսական կողմն ու հապկն ինքնին չհամաձայնվեցին թթու խոսք ասել Ադրբեջանի հասցեին։ Սակայն Ալմաաթիի թեման ևս շոշափվել է Լավրովի հարցազրույցում։ Ինքը նախսրտում է, որ հայերն այնքան անխելք են, որ Եվրամիության առաջարկով որոշել են սահմանազատել Ադրբեջանի հետ սահմանները այդ դեկլարացիայի շրջանակներում ըստ էության, ինչպես պնդում է Լավրովը, Արցախը թողնելով Ադրբեջանի կազմում։ Պարզ ասած, Լավրովը ակնարկում է, թե իրենք իբրև ուզում են պահել Արցախը հայկական, այդ հայերն են, որ հրաժարվում են այդ առաջարկից, մոռանալով, որ վերադաս Պուտինն ու մի քանի անգամ, Լավրովի վերադաս Պուտինը մի քանի անգամ արդեն փաստել է, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Թեպետ լսենք։ И Армения, и Азербайджан вместе с Евросоюзом подписали документ о готовности заключать мирный договор на условиях, обозначенных в Алма-Атинской декларации декабря 1991 года, но нам как-то уже сложно даже определяться с дальнейшими шагами, потому что в Алма-Атинской декларации сказано, что границы между новыми независимыми государствами будут проходить по административным границам Советского Союза, союзных республик, а включая, конечно, Армению, Армянскую ССР и Азербайджанскую Советскую Социалистическую Республику, в составе которой, в составе Азербайджанской ССР, находилась Нагорно-Карабахская автономная область. Так что здесь все-таки ситуация многослойная. У Лаврова տպավորություն է ստեղծում, իբրև ռուսական կողմն ուզում է Հայաստանի համար ստանալ առավելագույնը, միջդեռ այդ Հայաստանն է, որ հրաժարվում է դրանից։
Կարծես, եթե այս գործընթացն ամբողջությամբ վստահվեր Ռուսաստանի Դաշնությանը, ռուսներն անելու էին այնպես, որ Հայաստանի Հանրապետության սահմանները անցնեին ուշադրություն Քուր գետի աչափով, ոչ թե խորհրդային միության ադմինիստրատիվ սահմաններով. Այդ ինչ տեսակ դեմարկացիա ու դելիմիտացիա պիտի առաջարկեր Ռուսաստանը, որն ավելի օգտակար էր լինելու Հայաստանի համար, քան այդ նույն Ալմաատայի հռչակագրի շրջանակներում անցկացվողը։ Արդյոք այդ նույն քարտեզները չեն դրված Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբում, թե այնտեղ քարտեզները այլ են Հայաստանի համար ավելի հարմար։ Արդյոք Ռուսաստանի Դաշնությունը պլանավորել էր Արցախը վերցնել ու մտցնել Հայաստանի Հանրապետության կազմ, իսկ հայերը հրաժարվեցին, միամիտ ենթադրություններ են անկեղծ։ Սակայն փաստ է, որ Լավրովն անգամ այս դեպքում է քարանետում հայկական դաշտ, պնդելով, որ իրենք ուզում էին, որ ավելի լավ լինի, բայց Երևանն ընտրեց ամենավատ տարբերակը, այն է գործընկերությունը Եվրամիության հետ։ Մինչև մեր հյուրերը կժամանեն տաղավար, ես առաջարկում եմ ձեզ ծանոթանալ օրվա քրեական քրոնիկոնին, ընդամենը մի քանի րոպե ու կվերադառնանք արդեն հետաքրքիր հարցազրույցներով։ Շուրջ 4 միլիարդ 500 միլիոն դրամ եւ 1 միլիարդ 200 միլիոն գույք Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի եւ նրա որդու Նարեկ Սարգսյանի եւ դստեր գույքն ու դրամական միջոցներն են, որոնք ըստ դատախազության ունեն Ապոլինի ծագում յենթակայան բռնագազման։ Դատախազության ներկայացուցիչը հանրային հեռուստաընկերությանը հայտնել է, թե բռնագազմանը յենթակա Լյովա Ազատի Սարգսյանից եւ նրա ընտանիքի անդամներից 9 միլիոն 408 հազար դոլարին համարժեք դրամ, որից միայն առևտրային բանկում առկա ավանդի գումարը կազմում է 6 միլիոն 800 հազար դոլար, ինչպես նաև օրինական եկամուտերով չեն հիմնավորվել 9 անշարժ գույքի ձեռքբերում, 2 շարժական գույքերի ձեռքբերում, ինչպես նաև մասնակցություններ 3 կազմակերպություններում։ Նարեկ Սարգսյանից հոգուտ պետության բռնագազման պահանջ է ներկայացվել ևս 8 անշարժ գույքի, 1 տրանսպորտային միջոցի եւ 2 ընկերություններում բաժնե տոմսերի վերաբերյալ։ 3 հայցերն էլ հակակոռուպցիոն դատարանում են նախնական լսումների փուլում։ Լևոն Սարգսյանը, որը 2018-ից հուլիսից հետախուզվում է, մեղադրյալ է հյուսիս հարավի շինարարության գործընթացում թույլ տրված ենթադրյալ չարաշահումների Ապորինի հարստացման գործերով։ Իրան վստահ ազգույքը հափշտակելու համար ազգային անվտանգության քննչական դեպարտամենտում մեղադրանք է ներկայացվել ատոմակայանի նախկին գլխավոր տնօրեն Գագիկ Մարկոսյանին, դատախազության փոխանցմամբ նա հափշտակել է 1 միլիոն 27000 դոլար։ Դատախազությունը զինված ուժերի ինժեներական զորքերի վարչության կենտրոնական ինժեներական պայեստում իրականացրել է ուսումնասիրություններ, արդյունքում արձանագրվել է 93 միլիոն 723 հազար դրամի պակասորդ եւ 4 միլիոն 355 հազար դրամի ավելցուկ։ Հետնաբերվել են պայմանագրերի տեխնիկական բնութագրերով սահմանված պահանջներին չհամապատասխանող 198 միլիոն 590 հազար դրամ ընդհանուր արժեքով նյութական միջոցներ, այդ թվում ինժեներական տեխնիկաների պայեստամասեր։ Հաղորդումների հիման վրա նախաձեռնվել է 5 քրեական վարույթ։ Երևանի աղբանություն եւ սանիտարական մակրում համայնքային հիմնարկի երկու աշխատակիցների դանակահարման դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Վիրավորները Երևանի 33-ամյա եւ 58-ամյա բնակիչներ են, որոնց հետ 3 երեկոյան Տաշկենտի փողոցում վիճել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում հաշվառված 40-ամյա քաղաքացին իր մոտ եղած դանակով մարմնական վնասվածքները պատճառել նշված անձանց ապա դիմել փախոստի։ Դեպքի փաստով քննչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Քնչական կոմիտեն վարույթ է առուցել հունվարի 31-ին Վանաձոր քաղաքի Շիրակի Խճուղու շենքերից մեկում 2 տարեկան տղայի մահվան փաստով, գիշերը ժամը 4-ին Վանաձոր բուժկենտրոնի բժիշկների հերթապահ խումբը կանչով մեկնելը նշվացած է, որտեղ պարզվել է, որ երեխան մահացել է։ 3 ժամը 18:30-ի սահմաններում Սարի թաղի 27-րդ փողոցում Renault Magnish-ի մեքենան հետընթաց կատարելիս բախվել է կայանված Infiniti-ին, Գազատար խողովակին, ապա Գազ 31-10 Magnish-ի մեքենային նախնական տեղեկությունների վթարի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Այսօր փետրվարի 2-ին խոշոր ավտովթար է տեղ ունեցել Երևանում։ Ժամը 1-ի սահմաններում Երևանի 25-ամյա բնակչուհին Mazda Magnish-ի մեքենայով ճանապարհի մերկասառույցի պատճառով Բաղրամյան պողոտայի եւ Մոսկովյան փողոցի խաչմերուկում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել ծառին, այնուհետև տեղադրված հսկայական ժամացույցին եւ հայտնվել հետիոտնային հատվածում, վթարի փաստով նյութեր են նախապատրաստվում։
Արցախի ԱԱԾ-ն սոցիալ-ցային ֆեյքի է բացահայտել, պարզվել է, որ Facebook-յան Արթուր Բաղդասարյան անվանումը կրող էջը, որը պարբերաբար հայտարարությունները տարածում այսկամային պաշտոնատար անձանց կողմից կատարվող ենթադրյալ հանցավոր արարքների վերաբերյալ ներկայացված է կեղծ անվամբ և օգտագործվում է պաշտոնատար անձի կողմից։ Նրան հրավիրել են ծառայության, պարզել, որ հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանում, այդ գրառումները կատարվել են անձնական նպատակներով։ Ազգային անվտանգության ծառայությունը հերթական ուսումնասիրության շրջանակում պարզել է, որ Facebook-յան Արթուր Բաղդասարյան անվանումը կրող էջը, որը պարբերաբար հայտարարություններ է տարածում այսկամային պաշտոնատար անձանց կողմից կատարվող ենթադրյալ հանցավոր արարքների վերաբերյալ, ներկայացված է կեղծ անվամբ և օգտագործվում է պաշտոնատար անձի կողմից։ Տվյալ պաշտոնատար անձը հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն, նա ընդունել է, որ հիշյալ Facebook-յան էջը օգտագործվում է իր կողմից։ Էջում տարբեր մարդկանց վերագրվող գործողությունների մասին հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանում, այդ գրառումները կատարվել են անձնական նպատակներով։ Ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում զերծ մնալ հանրային տրամադրություններն ու կարծիքները խեղաթյուրելու, անձնական, խմբային կամ այլ շահերից ելնելով, ցանկալի գնահատականներ հնչեցնելու կամ տրամադրություններ ձևավորելու, հանրության մեջ ներքին պարակտում մտցնելու համար ապատեղեկատվություն տարածելու փորձերից։ Օրերս Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկանները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության մի քանի դեպք, մասնավորապես Գյումրիում ծառայություն իրականացրած Պարեկները քաղաքի տարբեր փողոցներում ձերբակալելու ոստիկանության Գումայրիի և Մուշի բաժիններ են տեղափոխել մի խումբ անձանց։ Վերջինների խուզարկությամբ ու մեքենաների զննությամբ հայտնաբերվել են տարբեր քաշերով մարիխուանայի, մեթամֆետամինի նմանվող զանգվածներ, մեթադոնի լուծույթ գրառումով, սրվակ, դանակ և այլն։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, Շիրակի Պարեկների հետևական պայքարը ապօրինի թմրաշրջանառության դեմ շարունակվում է։ Տավուշի մարզի Պարեկները հունվարի 28-ին նոյեմբերյան Ջուջևան ճանապարհին ստուգել են Մերսեդես մակնիշի մի մեքենա, տրանսպորտային միջոցի սրահում ատրճանակ և դանակ ներկային։ Մեքենան և վարորդը տեղափոխվել են տարածքային քնչական բաժին։ Պարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի ոստիկանները զենք են հայտնաբերել նաև հունվարի 30-ին։ Նրանք նոյեմբերյանի վարչական տարածքում ստուգման նպատակով կանգնեցրել են Ford մակնիշի մի մեքենա, բեռնախցիկում SKS տիպի հրացան կար։ 21-ամյա վարորդը և մեքենան տեղափոխվել են նոյեմբերյանի բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հունվարի 30-ի գիշերը Պարեկային ծառայության Կոտայքի մարզը սպասարկող գումարտակի ոստիկանները Զովունի Քանաքեռավան ավտոճանապարհին ստուգել են 40-ամյա մի տղամարդու վարած Մերսեդես մակնիշի մեքենան։ Վարորդը հայտնել է, որ մեքենայում թմրանյութ ունի, նա ձերբակալվել և Մերսեդեսով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Նայիրիի բաժին։ Մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված, դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 27-ին կեսգիշերից 20 րոպե անց Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արարատի բաժին ստացվում է հաղորդում, որ թափանցող կտրած ծակած վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է ընդունվել փոքր Վեդի գյուղի բնակիչ 27-ամյա մի երիտասարդ։ Մեկնում է բաժնի օպերատիվ խումբը, օգնության են հասնում նաև Արարատի մարզային վարչության ոստիկանները։ Համատեղ միջոցառումներով պարզվում է, որ դեպքը տեղի է ունեցել հենց փոքր Վեդի գյուղում տուժած երիտասարդի տան հարևանությամբ։ Իրականացրած անհետաձգելի գործողությունների և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվում է, որ հիվանդանոցային ահազանգից մոտ 1 ժամ առաջ փոքր Վեդի գյուղում տուժածի տան մոտ տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար, միմյանց են բախվել 2 ժիգուլի, և հենց այս վթարից հետո էլ ծավալվել են հետագա գործողությունները։ Վարորդների միջև ծագել է վիճաբանություն, որին ներկա էր նրանցից մեկի համագյուղացին։ Բարձր ձայների վրա տնից դուրս է գալիս 27-ամյա երիտասարդը, փորձում լրացնել վիճողներին, և հենց այս ընթացքում էլ վարորդներից մեկի համագյուղացի 23-ամյա երիտասարդը դանակով հարվածներ է հասցնում վեճին միջամտած 27-ամյա երիտասարդին։ Ժիգուլիները տեղափոխվում են բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ հետագա միջոցառումներով նաև բացատրական աշխատանքի արդյունքում դեպքից ժամեր անց 23-ամյա տափերականցին ներկայանում է ոստիկանության Արարատի բաժին և խոստովանում, որ ինքն է մոտը եղած ծալովի դանակով հարվածել տուժածին։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ու 23-ամյա տափերականցին ներկայացվել են Վեդիի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Տաղավարում հյուրընկալել եմ ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանին։ Պարոն Խուրշուդյան, ողջույն։ Բարև ձեզ։ Ով է Հայաստանում հակառուսական տրամադրություններ գեներացնող ամենատեսանելի պաշտոնյան աշխարհում։ Վլադիմիրի Պուտինը, որը որ չեմպիոն կարելի համարել հակահայկական գործողություններ իրականացնելու առումով վերջի տասնամյակների, հա, ու շատ հեռու չեմ ուզում գնալ։ Այդքան վնաս, որ նա տվել է իր այսպես կոչված պաշտոնական դաշնակցին Հայաստանին, որևէ այլ երկիր, ու բացի Ադրբեջանից, որը ուղիղ հարձակման միջոցով է այդ ամենը արել, չի տվել, եւ այդ առումով չեմ զարմանում, որ Հայաստանում կա սթափության արդեն նշանները հասարակություն ցուցաբերում Ռուսաստանի հանդեպ իր վերաբերմունքի մասով։ Դա հակառուսականություն չի բնավ, դա Կրեմլի նենք քաղաքականության անկալումն է արդեն, որը շատ կարևոր է սթափ գնահատելու եւ սթափ նաեւ որոշումներին աջակցելու համար, որովհետեւ միշտ վտանգ կար Հայաստանում, որ եթե Հայաստանի իշխանությունները տեսնեն, որ այլ ելք չկա եւ կարեւոր է, ասենք, արեմուտքի հետ հարաբերությունների խորացումը, եթե պետք է նույնիսկ քապկից դուրս գան, ապա հասարակությունը չի հասկանա, որտեղ հասարակությունը պրոռուսական էր տրամադրված խիստ։ Բայց հատկապես սեպտեմբերի իրադարձությունից հետո, երբ որ ամբողջությամբ բացահայտվեց ռուս-ադրբեջանական խաղը, արդեն ռուս-թուրք-ադրբեջանականն էլ եմ դժվարանում ասել, որովհետև Թուրքիան մի տեսակ հիմա դիստանցիա է փորձում վերցնել այս ամենից, արեմուտքի ճնշման տակ, նաև հասկանալով, որ Ռուսաստանի համար ոչ մի լավ ապագա չկա, եւ Ռուսաստանի շատ կապվելն էլ մի բան չի, չնայած երեկվա Էրդողանի հայտարարությունը, որով նա քննադատում էր ծանր զրահտեխնիկա եւ տանկերի տրամադրումը Ռուսաստանին Ուկրաինային, հավանաբար Ուկրաինային արևմուտքի կողմից կարող է այլ տպավորություն թողնել, բայց մեծ հաշվով ինքը մի քիչ փորձում է դիստանցավորվել ամեն դեպքում եւ Ռուսաստանից եւ նույնիսկ Ադրբեջանից, անցած տարվա իր ծորքերի դուրսբերումից հետո Ադրբեջանից, նաև Հայաստանի այս կարգո փոխաբերնափոխադրումների բացումը եւ այլն, հենց Լաչինի միջանցքի փակելնելու պայմաններում այդ ամենը ցույց է տալիս, որ կարող է, չէ, իրականում չաներ դա, ասենք, ինչին էր պետք հենց Ադրբեջանի այս հակահայկական գործողությունների ֆոնին նման Հայաստանի համար դրական քայլ աներ։ Եթե անում է դա, ուրեմն կամ ինքն է այդպես որոշել, իր շահերն է այդպես հաշվարկել, որ պետք է դա անի, կամ իրեն ուղղակի շատ են ճնշում այդ առումով, ես ուզում եմ հիշեցնել, որ այդպես շատ երկրներից են անընդհատ զանգում իրենց սպարսաշան պաշտոնյաներին եւ հորդորում ամեն անգամ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել, եւ դա չի կարող իր ազդեցություն չունենալ։ Դա է դիվանագիտության ուժը, ամեն ինչ չի, որ զենքով, զորքով է որոշվում, որ մեր մոտ միշտ ընկալում են, որ այ եթե խաղապանները, ռուս խաղապանները դուրս գան, ինչքան էլ իրանք մեզ դավաճանում են, ինչքան էլ մեր շահերից վաճառում են Ադրբեջանին, հանձնում են, ինչքան էլ որ հիմա սովամահ են ուզման են Արցախի հայ բնակչությունը, բայց գոնե թույլ չեն տալիս, որ Ադրբեջանը, ասենք, տանկերով հարձակվի օրինակ Արցախի վրա։ Իսկ ես կարծում եմ, որ Ադրբեջանը շատ ավելի զսպված կլինի, եթե արևմուտքի դիվանագիտական գործիքակազմը գործի այդ ուղությամբ, իսկ դա մենք կարող ենք խթանել, եթե արևմուտքի հետ ավելի սերտ հարաբերությունների մեջ մտնենք։ Քան այսօր, երբ որ ինքը հողի վրա է լեգալիս գրավում, ոչ որ փարուխում է, խծաբերդում է շատ այլ տեղերում, հա, Լաչինի միջանցքը մի տարի շուտ, չգիտես, ինչի տեղափոխեցին, որ էլի լուրը պայմանությունները խախտելով ռուսների հետ համաձայնեցված, այնպես որ դիվանագիտության հայկական կողմի էլ լորելեի համաձայնությամբ դել անկեղծ լինի։ Այո, այո, նաև հայկական կողմը, նու այդքան էլ ռելյան չէր, ինքը այդ ճնշումների ներքո էր, ավելի շուտ այսպես ասենք, որովհետև մենք հիշում ենք, որ նաև ռազմական թեթև էսկալացիա եղավ, շատ դիրքեր մեր Լաչինի միջանցքի Արցախի, հա, դիրքեր գրավեցին ադրբեջանցիները։ Այնպես որ ես հասկանում եմ նաև, որ Արցախի իշխանություններն ու ժողովրդները այսօր պատանդի կարգավիճակում են, շատ բաներ չեն կարողանում։ Հիմա նաև արդեն Ռուսաստանը, ոնց հասկանում եմ, սկսել է այսպես տակար գլորել Արայիկ Հարությունյանի վրա, Արցախի նախագահին, որը շատ վտանգավոր է այն իմաստով, որ միակ այսօր պաշտոնյան է նաև ժողովրդի կողմից ընտրված, որը պրոցեդուրալ առումով կարող է ներկայացնել Արցախը, եթե ասենք թե հրաժարական է տալիս ինքը, չնայած հուսով եմ չի ենթարկվել ճնշումներին, ուրեմն Արցախում ինչպես պետք է նոր ընտրություններ կազմակերպվեն, որ տարածներում պետք է համառասարակ կազմակերպեն, թե ոչ, հենց է դա, ով պետք է կազմակերպի, պիտի նշանակովի ինչ որ մեկը լինի ռուսական զորքերի ներկայությամբ, այդ ինչ արդար ընտրություններ պետք է լինի, հա,
որը որ ճանաչի նաև ճանաչի նաև, ասենք, ինչ որ միջազգային որևէ կառույց կամ բան, թեկուզ որպես ներկայացուցչական մարմնի ընտրություն, եթե ոչ նախագահի, հա, չճանաչված պետության նախագահի ընտրություն։ Դոնբասի, Ղրիմի, պես ինչպես վերջին ռեֆերենդումը եղավ օրինակ Տոնեցկում, Դուգասկում։ Այսինքն դա կմնա միայն Ռուսաստանի ճանաչման հույսի վրա, իսկ Ռուսաստանն Արցախը պետք է մենք որպես մանդրադեմ։ Չէ, եկեք հակառուսականություն չտարածենք։ Պան Խուրշուդյան, ես կարծում եմ, որ պետք չի հակառուսականություն տարածել, պետք է հասկանալ, թե ի վերջո ինչու լավրով է այս փուլում նման հայտարարություն արած։ Նախ հարցազրույցը ագին ծավալուն էր եւ այնտեղ միայն խոսք չէր գնում Հայաստանը օկուպանտ համարելու մասին եւ հետաքրականը որն էր, որ եթե Հայաստանում կան որոշ շրջանակներ, որոնք ասում են, որ տեսեք, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, նրա փոխանեն լիներ օրինակ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանը, իրավիճակը այսպես չէր զարգանա։ Բայց Լավրովը գնաց այլ ճանապարհով։ Ինքը օկուպանտ համարեց նախկին իշխանություններին եւս ասելով, որ նախկին իշխանություններն են իրենց հերթին, այո, իրենց հերթին չէին համաձայնվում այն լուծումներին, որ ուներ Ռուսաստանի Դաշնությունը, հետեւապես նրանք եւս օկուպանտ են։ Հիմա հայկական դաշտը ինչպես պիտի առհասարակ բոլոր եւ իշխանական եւ անդիմադիր դաշտը, որովհետեւ ընդհանրապես 3 անդիմադիր միջազգային պատգամավորներ տարբեր հարցազրույցների ժամանակ ասում էին, որ շատ ռացիոնալ եւ ադեկվատ է ռուսական կողմի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ եւ այո, եվրամիացյան դիտորդների Հայաստան գալով Հայաստանը վերածվում է միջազգային կենտրոնների, ուժային կենտրոնների արժակատման եւ բախման վայրի։ Հիմա ինչ է տեղի ունենալու քաղաքական դաշտում։ Չգիտեմ, այդ մարդկանց Պուտինի վկայանում, Լավրովի վկայանում, բայց ակնհայտ է, որ այդ երկուսն էլ, Պուտինն էլ, Լավրովն էլ, ի տարբերություն Մինսկի խմբի մյուս համանախագահաների եւ արևմտյան որևէ երկրի, հայտարարեցին փաստորեն այո, որ Հայաստանը եղել է օկուպանտ։ Որևէ այլ երկիր, Մինսկի խմբի համանախագահը կամ արևմտյան, երբևէ նման բան չի հայտարարել։ Ավելին, Պուտինը նաև երբ որ հայտարարում էր, որ Արցախը միջազգայինորեն ճանաչված է որպես Ադրբեջանի մաս եւ այլն եւ այլն, տեսեք, միջազգային հանրությունը այո, ճանաչել է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, բայց ելի եմ ասում, որևէ ղեկավար եւ որևէ պաշտոնյա առավել եւս Մինսկի խմբի համանախագահող երկրի երբևէ չի հայտարարել, որ Արցախը դա Ադրբեջանի անբաժանելի մասն է։ Հակառակը միշտ ասվել է, որ Արցախը դա մի խնդիր է, որը պետք է լուծվի դեռ։ Եվ պատահական չի, որ Մինսկի խմբի ձևաչափում նաև մադրիդյան սկզբունքները, որի տակ իդեպ ռուսներն են ստորագրել, որտեղ կար ինքնորոշման իրավունք քանդրակվե, ընդ որում հանրակվե, որը որ որևէ ելք չպետք է կանխորոշված լիներ, այսինքն այդ հանրակվեի միջոցով նույնիսկ կարող էր անջատվել Արցախի ժողովուրդը, հասկանում եք, ու հիմա այդպեսի բան են ասում, նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը, որի տակ Ռուսաստանը իր կոտրած ձեռքով ստորագրել է, չնայած դրանք ըստ էության նաև Հայաստանի դեմ էին այն ժամանակ, որ որտեվ Հայաստանին կոչ էին անում ազդել Արցախի իշխանությունների վրա, որպեսզի նրանք ուրեմն ետ վերադարձնեն, նաև դուրս գան այն զբաղեցված տարածքներից, ըստեյության ընդունելով, որ Արցախը սուբյեկտ է, որին պետք է ինչ-որ բան պատասխան։ Ոչ մեն ընդունելով դա, այլ ընդունելով, որ Հայաստանը չի այդ տարածքները զբաղացրել, այլ Արցախի ինքնապաշտպանական ուժերը, ընդ որում վերջի բանաձևով նաև ուղիղ ակնարկ կար, որ Արցախի ուժերը դարել են ի պատասխան, ճիշտ է, ոչ համարժեք պատասխան, բայց ի պատասխան, ուրեմն հրադադարի խախտման, պարզ է, չէ՞, որ եթե իրենք ի պատասխան են արել, այսինքն պատասխանն Ադրբեջանն է, այսինքն Ադրբեջանն է խախտել հրադադարը, անուղակի այդ մեղադրանքը կար Ադրբեջանին վերջի բանաձևում ՄԱԿ-ի անվտանգության այդ 4 բանաձևերից վերջին, բայց այդքան բանը ստորագրելով, ընդունելով, որ դա Արցախի ուժերն են զբաղեցրած եղել, այլ ոչ թե Հայաստանը, հիմա ինքը հետին թող ասում, չէ, Հայաստանն է օկուպանտ։ Ինչի է դա ասում, կոնտեքստը նայենք, ընդհանրապես 3 թե 3 չառաջորը Փաշինյանը Պուտինի հետ հեռախոսազրույց է ունենում Ռուսաստանի ասելով Հայաստանի նախաձեռնությամբ։ Վստահ եմ, որ Պուտինը իրեն առաջարկել է էլի վերադառնալ ռուսական հարթակը, որում առանց Լաչինի միջանցքը բացելու, որպեսզի այդ ճնշման լծակը Հայաստանը իրա պահպանեն, որպեսզի Հայաստանը գնա, խելոք ներկայանա, իրենց պահանջներին ռուս-ադրբեջանական ենթարկվի ու այդ Զանգեզուրի միջանցք կլինի, թե այլինչ պահանջներ կներկայացնեն, անկլավներ կլինի, չգիտեմ, այն ինչ խելքներ են կմբրտին, այս Լաչինի դիմաց ստանան։ Ես կարծում եմ, եւ Լավրովի այսօր վարետորաբանությունից ես դա եմ հասկանում, որ Հայաստան չի համաձայնվել դա անել։ Եվ հիմա Լավրովը, պատահական չի, որ նա Միրզոյանի հետ չի խոսում, եթե ինքը հրավիրում է հարթակ Մոսկովյան, ինքը պետք է հերթով զանգեր, չէ՞, համ Բայրամովին, համ Լավրովին, բանը Միրզոյանին, եւ ասել, այսպեսի հերթական առաջարկն ենք անում, էլի եկեք մեր մոտ։ Ինքը Բայրամովին է միան ասում, հերիք չի,
նրա հետ խոսակցության մեջ էլ Հայաստանին մեղադրում է օկուպանտ լինելու մեջ։ Դա ցույց է տալիս, որ մի կողմից նաև Ռուսաստանը իր ազդեցության դեպքերը Հայաստանի վրա էապես նվազել են եւ ինքը ստիպված է այսպես մանր վրեժխնդրության ուղղակի դիմել, որտեղ այլ կերպ անվանել հնարավոր չի, ինչ է սա ճնշում հոչի Հայաստանի վրա։ Իրանք ճնշում են Հայաստանի վրա Լաչինի միջանցքով։ Բայց այսպեսի ռետորաբանությամբ կարող են ճնշել Հայաստանին, որ ավելի շատ կգրգռեն, անկեղծ լինենք, էլի։ Առանց առաք նորություն էր, որ Ռուսաստանի դաշնությունը Հայաստանի Հանրության դաշնակիցը չի։ Նորություն էր, որ Լավրովը հստակորեն ասում է, որ Լեռնային Ղարաբաղը ավելի Պուտինն է ասել, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի սուվերեն տարածքն է։ Հա, բայց ան ասելով բան հլը չէին ասել։ Դա ենթադրում էր, որ եթե այդպես է, ուրեմն այդ տարածքները ինչ որ մեկը օկուպացրել էր Ադրբեջանից։ Բայց այդ ինչ որ մեկը առայժմ իրենց ստորագրած Մակեդոնիայի անվտանգության խորհրդի բանաձևերով Արցախի ինքնապաշտպանական ուժերն էին, հայկական ուժերը, այլ ոչ թե Հայաստանը։ Առաջի անգամ է նման ձևակերպում հնչում Լավրովի շուրթերին։ Ճիշտ ասած, այդ մեզ այն որ ասում առանձնապես բան չի, հակառակը, դա մեզ հիմք է տալիս ավելի հեշտությամբ օգնելու իրենցից։ Ես չեմ ասում, որ մերոնք էլ պոզա ընդունեն, ասեն դե դուք էլ Ուկրաինան եք օկուպացրել, ինչ որ իրականությունը, չէ՞։ Չէ, թող այս հիմքով այլ բաներ ուզեն մերոնք, օրինակ միջազգային խաղապահների ներկայությունը, ինչից խուսափում են։ Ասում են ֆանտաստիկայի ժանրը, որը մեկը չի գալու եւ որը մեկը խաղապահ գործունեություն միջազգային չի։ Այսինքն Եվրոպարլամենտը իր զեկույցի մեջ հատուկ նշել, որ պետք է փոխարինվել ռուս խաղապահները միջազգային խաղապահները։ Դա պարտադիր բան չի, սա պարզապես խորհուրդ է, կոչ։ Ես ռեզոլյուցիան չեմ ասում, ոչ թե Եվրոպարլամենտի բանաձևն եմ ասում, այլ ասում եմ Եվրոպարլամենտի 22 թվականի անվտանգության եւ պաշտպանության իրականացման զեկույցը, իրականացման քաղաքական զեկույցը, որը որ ուղենիշային փաստաթուղթ է եվրոպական հանձնաժողովի համար առաջիկա տարիներին, եթե ոչ առնվազն 23 թվականի համար, եւ այնտեղ ամբողջ քարտեզը ցուցադրում է եվրոպական քաղաքականության բոլոր ուղությունների, Հնդկաստանից սկսած Չինաստան, ամեն ինչ մեջը կա, ոնց պետք է իրան պահի Եվրոպարլամենտը, եւ հենց դրան համահունչ նաեւ եվրոպական նախարարների խորհուրդը ընդունեց այս որոշումը դիտորդական առաքելության ուղարկման, որտեղ այնտեղ դա էլ էր գրած, ողջունել էր դիտորդական առաքելության ուղարկելը, եւ այնտեղ նաեւ նախանշված է, որ Եվրոմիությունը պետք է իր ազդեցությունը մեծացնի հարավային Կովկասում, իր ներկայությունը պետք է մեծացնի եւ Արցախի խնդրի կարգավորման մեջ իր մասնակցությունը պետք է ունենա, եւ նաեւ կողմերին կոչեր արել վերադառնալ եվրոպական միջնորդական հարթակ։ Այնպես որ դա ընդհանրապես բանաձև չի, դա եվրոպական քաղաքականության ստրատեգիան է այլևս։ Այդ ով որ ասում է դա ֆանտազիա է, դա հեքիաթներ է, ուղղակի ուզում են համաձայնվեն այս ռուս-ադրբեջանական սպեցօպերացիային Արցախի բնակությանը սովամա հանելու։ Մենք դեռ հապկի առաքելությանը, որի մասին Լավրովը եւս խոսեց 1-2 օրվա ընթացքում, իբրև օպերատիվ պատրաստ են գան, որ հանկարծ ու հանկարծ Եվրամիությունը չգա այդ դիտորդությունը իրականացնի ադրբեջանական շփման գծում, բայց եկեք ավելի խորը գնանք, էլի ավելի գուցե գլոբալ պահանջները Ռուսաստանի դաշնության անցնենք։ Նախ Արցախից անդադար կոնկրետ պաշտոնյայի կողմից հնչում են, որ ռուս խաղապահների մանդատը պետք է միջազգայնացվի, որ նրանք պիտի մնան այստեղ տարիներ շարունակ։ Փաշինյանը էր ասում, մենք կողմ ենք, որ ռուսները մնան 10, 15, 20 տարի թող մնան, մենք պատրաստ ենք դրան։ Բայց տպավորություն է ստեղծվում, որ այդ պարտավորությունը ռուս խաղապահների համար մանդատ ստանալու մնում է Հայաստանի վրա, այսինքն Հայաստանին պարտադրում են ոչ թե պայքարել օրինակ արցախցիների իրավունքների, անվտանգության եւ այլնի համար, այլ գնալ ռուսների համար մանդատ մուրալ արևմուտքից, այն արևմուտքից, որ հիմա ուղիղ էսկալա ուղիղ աճակատման մեջ է գտնվում Ռուսաստանի դաշնությունից։ Սա ինչ է, երկու թիրախ է հարվածում, նախ Հայաստանը վերջնականապես դնել ռուսական արբանյակի կարգավիճակի մեջ եւ Հայաստանի միջոցով, հայկական սփյուռքի միջոցով, հայկական կառավարությունների միջոցով ռուսների համար ստանալ մանդատ, որտեղ այդ նույնը հաստատ ադրբեջանցիները չեն ստանալու, չէ՞։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, թե ինչ պայմաններում Փաշինյանը Սոչիում նման հայտարարություն արեց։ Երբ որ այստեղ նորից գլուխ են բարձացել ռուսական 5-րդ հարավասյան ներկայացուները, աղմկում են, թե ռուսները փայլուն պլան ունեն Հայաստանի համար, Արցախի կարգավիճակի հետաձգման, ռուս խաղապաների մանդատի երկարաձգման, բան ներկայության երկարաձգման, եւ եթե Հայաստանը դրան չհամաձայնվի, նշանակում է Նիկոլ Փաշինյանը արցախցիների շահերի դեմ է գործում եւ այլն, էս ճնշումները կար այստեղ, եւ սպասում են, որ պետք է Նիկոլ Փաշինյանը գնա, այնտեղ ինչ որ բան չհամաձայնվի վիրուսների առաջարկով, ու ամբողջը բարթեն Նիկոլ Փաշինյանի վրա, հա։ Այդտեղ Նիկոլ Փաշինյանը
տրվեց այդ ճնշմանը եւ գնաց այնտեղ ստորագրեց մի փաստաթղթի տակ, որտեղ նույնիսկ Լեռնային Ղարաբաղի փոխարեն գրված էր ռուս խաղապաների պատասխանատվության գոտի, որը հետո իրեն երեսով տվեցին Մակյան վտանգության խորհրդում, երբ որ ուրեմն Գուտերեշի օկնականը նախնական զեկույցով հանդես եկավ մեր դիմաց ժողովի ժամանակ, հա, ինքն էլ նույն ձևի, ոնց որ այդ փաստաթղթում էր նշած, անուն չտվեց Լեռնային Ղարաբաղ, հենց նույն ձևակերպմամբ ասեց ռուս խաղապաների տեղակայման գոտի պատասխանատվություն։ Եվ բացի դրանից մյուս սխալն է Նիկոլ Փաշինյանի, այո, որ այդ այդպեսի հեշտությամբ համաձայնվում է, որ այո, մենք պատրաստ ենք թեկուս հավերժ ռուս խաղապանը այնտեղ լինեն։ Տեսանք ռուս խաղապաների ներկայությունը ինչին է բերում։ Պարզչեր, որ այսպես է լինելու։ Ինչ գաղտնիք կար, որ մեկ է ռուսները օգտագործելու են իրենց ներկայությունը մեզ ճնշելու համար Ադրբեջանի հետ միասին։ Ոչ թե որովհետև ադրբեջանցիները շատ սիրում են մեզ, չեն սիրում, այլ որովհետև մենք թույլ կողմն ենք, իսկ ինքը Բորենի քաղաքականությունը այսօր վարում, ինքը ուժեղների հետ միասին ուզում է թույլի հաշվին հեշտ խնդիր լուծի, ավելի շատ կտորներ պոկի թույլից, հասկանում եք, տարածքներ, շահեր, ոնց որ Յուրի Վելլերը շատ լավ մտավորականը ռուսական, հենց ինքը Պուտինի դեմքին շպրտեց 2020 թվականի պատերազմի ժամանակ եւ վերջում եւ ասաց, որ Ռոսիա պաստուպայ կա քշակալ, այդ այտենց ձևակերպում ես ինքս չէի համարցակվի անել, հա, բայց ինքը ռուս մտավորականը ասաց եւ դա այնքան տեսանելի էր, որ այդ գործարքը մեր դեմա, երբ որ այն ժամանակ, երբ որ մենք պաշտոնապես իրենց դաշնակիցն ենք, չէ՞, բայց այդ էպսի դաշնակից ո՞նց կլինի, երբ որ մեր գերիներին Ադրբեջանը 21 թվականին գնդակահարեց եւ տեսանկարահանեցին իրանց զինվորները, հպարտ-հպարտ տարածում էին, ամբողջ աշխարհը դա դատապարտեց, համարեցին ռազմական հանցագործություն, դուք մի հատ դատապարտում լսեցիք, ինքը միջնորդ կողմ է, պարոն Խուշուզյան, չենք մոռանում, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնությունը հիմա միջնորդ կողմ է, երկկողմ համաձայնությունների նոյեմբերի 9-ի եւ դրան հաջորդող մի քանի փաստաթուղթ էլ կա, այս անգամ ամսաթվերը չեմ ուզում հիշել, էլի երկու հարց միջնորդին վերաբերող, եթե միջնորդ է, իր միջնորդությամբ եւ իր հովանավորությամբ փաստաթղթեր են ստորագրվել, հիմա Ադրբեջանը այդ փաստաթղթերը խախտում է, փաստաթղթերում նշված կետերը, ինքը ինչի՞ իր հեղինակություն չի բանասնում, որովհետեւ միջնորդ կարա լինի միայն այն երկիրը, որը այդքան հեղինակությունը երկուսի վրա էլ, հակազդեմ, հակազդեմ, պարոն Խուշուզյան, ասում է Հայաստանի Հանրապետությունը չի իրականացնում այդ դրույթները, այն է Ադրբեջանի արևմտյան շրջանների Նախիջևանի կապող կոմունիկացիան, որը պիտի վերահսկվի ռուս ահամանապահների կողմից։ Է Ադրբեջանն էլ խախտում է Լաչինի միջանցքի հետ կապը։ Բայց Հայաստանը ացել է, պատրաստ է բացել եւ ռուս խաղապաների դերակատարությունն էլ բանա, ՖՍԲ-ի դերակատարությունն էլ իդեպ ընդունում են մերոնք, ասում են, այո, մենք պատրաստ ենք այդ կանվոյները, որ պետք է ուղեկցեն ադրբեջանցիներին, եթե անհանգիստ են, որ իրենց կարող է ինչ-որ մեկը վնաստա, այդ կանվոյների մեջ միմիական ՖՍԲ-ի ներկայացուցիչ թող լինի։ Մերոնք պատրաստ են, ես տեղակ եմ էլ այդ բանակցությունների բանիցներ, չի որ մերոնք դրանց հրաժարվում են, չէ, նրանք ուրիշ բան են ասում, արտատարածքային են ուզում, որը որևէտեղ նշված չի։ Եվ ճիշտ են ասում Հայաստանի իշխանությունը, ասում են, մենք այտենց բան չենք պայմանավորվել։ Ասում են խոստացել են։ Ինչ փշալարեր եք բերում մեր ճանապարհի շուրջ կառուցում, ինչ փշալար, որ մենք չկարողանանք այդտեղ մտնել ու ադրբեջանցին ինչ ուզենան տեղով տեղափոխվեն։ Ճիշտ է, ինչպես ասում են հայերն են Լաչինի միջանցքով ականներ տեղափոխում։ Չէ, Լաչինի միջանցքը միջանցք է։ Իդեպ էլ շատ վտանգավոր նարատիվ է, գիտեք, երբ որ մերոնք սկսում են արդարանալ, թե մենք երբեք այդպիսի բաներ չենք տարածում։ Հա, լավ, ասացին չենք տարածում, բայց երկրորդ բարոկապակցությունը պետք է լինի, բայց մենք իրավունք ունենք տարած տանելու այդ տեղը, որտեղ որևէ սահմանափակում, որևէ արգելք չկա։ Եթե այնտեղ կոնկրետ հենց բեռնափոխադրումների եւ բաների ուղևորափոխադրումների մասին հատուկ շեշտված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում արևմտյան Ադրբեջանն ու Նախճևանը կապելու այդ ճանապարհի մասով, ապա այստեղ ոչ մի բան նշած չի, գրված է միայն միջանցք, այսինքն այդ թվում ռազմական բեռներ մենք իրավունք ունենք տեղափոխել, որովհետեւ Արցախի անվտանգությունը բան չէ, ինչպես են կապահովելու։ Այնտեղ ռուս խաղապանները հոսաղ պոստերով կանգնած չեն, բոլորը կանգնած են այն տեղում, որտեղ մնացել են, այդ է պայմանագրում նշած։ Հələ ավել մի բան էլ, Քելբաջար Լաչին մենք հանձնեցինք այդ դրա դիմաց, չէ՞, որ Ադրբեջանն էլ համաձայնվի, որ այդ միջանցքը մեզ տրամադրվի, որ մենք ազատ տեղաշարժ ընդեղ ունենանք։ Իսկ ո՞վ ամենայն հավանականությամբ։ Այդ հələ ուրիշ հարց եմ ուզում ասեմ, բայց եթե այդքան բանը Ռուսաստանի միջնորդությանը հավատալով մենք համաձայնվեցինք, տվեցինք, հիմա մեզ մի բան էլ համանապակումներ եմ ցնում, որ ձենք իրանք ունեք տեղափոխեք, բայց Արցախի բնակչությանը ո՞վ պետք է պաշտպանի։ Ռուսները, հենա ռուսները տեսնենք ոնց են պաշտպանում։ Փարոխում լավ տեսանք ոնց են պաշտպանում, Խծաբերտում, կամ այն գյուղացիներին, որ տրակտորում հենց ռուս խաղապաղի կողքը նստած գնդակահարում են, հասկանում եք։ Այնպես որ այդ ռուսական խաղապաղության միֆը նաև մեր մոտ պետք է կոտրվի, բայց նաև Արցախի ժողովրդի։ Ասում են, դա մակրամակուր ադրբեջանական նարատիվ է, ադրբեջանցիներին պետք է ռուս խաղապահները
հերանան եւ բոլոր նրանք, որոնք Հայաստանում ռուսխաղապահների դեմ են խոսում, ըստ էության սպասարկում են ադրբեջանական օրակարգերը, որը ամեն բան փորձում է անել, որպեսզի ռուսները առհասարակ հերանան տարածաշրջանից։ Այդպիսով, այդ թվում է, ոգնելով, որ արևմուտքը արմատավորվի էստեղ, եթե արևմուտքը արմատավորվի, Հայաստանի Հանրապետությունը կհայտնվի ուղիղ կախվածության մեջ Թուրքիայից, որովհետեւ ով է տարածաշրջանում արևմուտքի թիվ մեկ դաշնակից է, եթե ոչ Թուրքիան, եւ ամենամոտ ռազմաբազան էլ ինժիրլիքն է, որ եթե կարիքը լինի, արևմուտքը որևէ կերպ կարող է արձագանքել, այսինքն արձագանքելու դեպքում արձագանքելու են թուրքական ինժիրլիքից։ Այսօր արևմուտքի դաշնակից Թուրքիան, արևմուտքի թիկունքում ռուսների հետ պայմանավորվելով, Սիրիայում հարձակվում է արևմուտքի իրական դաշնակից քրդերի վրա։ Արևմուտքի դաշնակից Թուրքիան սպառնում է Հունաստանին մտնել Հունաստանի տարածքային ջրերում գազ որոնել, սպառնում է Կիպրոսի հյուսային, որոնք եւ ոչ միայն պարզապես դաշնակից են ՆԱՏՕ-ի շրջանակներում արևմուտքի, այլ նաեւ Եվրոմիության անդամ են եւ Եվրոգոտու անդամ են։ Այդքանով Թուրքիայի արևմուտքի դաշնակիցն է։ Արևմուտքի դաշնակից Թուրքիան այսօր դարձել է ռուսական, ուրեմն, սանկցիաների խուսափելու հիմնական խողովակը։ Այս դեպքում այդ նույն արևմուտքը ինչպես է երաշխավորել, որ Թուրքիան, օրինակ, հակահաբեկչական հատուկ օպերացիայի կողի ներքո չի մտնի Հայաստան ու չի սկսի օկուպացնել հայկական տարածքները։ Իրականում Թուրքիայի քաղաքականությունը պետք է մի հատ հասկանալ տարածաշրջանում, եւ Թուրքիայի կարողությունները նաեւ պետք է հասկանալ։ Երբեք մենք չենք տեսել Թուրքիայի կողմից որևէ պահանջատիրական կամ ինչ-որ հարցակողական, բացի 1993 թվականի այդ պատմությունը, գիտեք, երբ որ փորձ կար միջամտելու հայ-ադրբեջանական պատերազմին, Արցախյան պատերազմին, եւ Միացյալ Նահանգները կանխել է դա, հա։ Դրանից հետո որևէ նման բան չի եղել։ Առավել ես հիմա, երբ որ հիմա լիցքաթափման փուլ է գնում։ Մեղրին ինչ։ Միջին միջանցքի մասին է խոսում Չաուշօղլուն էլ, չէ՞, ասես, որ կա քարակողմ համաձայնություն կոմունիկացիաների հետ կապված, եւ մենք հույս ունենք, որ մի գեղեցիկ օր Հայաստանը ի վերջո, ասես, ասենք, համաձայնվի միջին միջանցքի գործարկմանը եւ կմիանա պրոյեկտը։ Հասկանանք, արդյոք միջին միջանցք ասելով նկատի ունեն Զանգեզուրի միջանցքը։ Ես կարծում եմ միջին միջանցք իրանք նկատի ունեն ընդհանրապես այդ մետաքսե ճանապարհը Միջին Ասիայից դեպի Թուրքիա եկող, եւ Հայաստանը այո պետք է դրա մաս կազմի։ Հայաստանի իշխանություններն էլ են ասում, մենք ուզում ենք այդ հայկական խաչմերուկը կյանքի կոչել, բայց այդ միջանցքը պետք է մենք միանանք այդ միջանցքին, որ այդ խաչմերուկը կյանքի կոչենք։ Բայց այդ միջանցքի ո՞ր մի երկրին է պարտադրվելու արտատարածքային միջանցք տրամադրել։ Ոչ մեկին։ Ինչի Հայաստանին պետք է դա պարտադրվի։ Եվ ով ասաց, որ միայն Զանգեզուրով պետք է դա անցնի այդ ճանապարհները։ Թուրքիան ավելի ձեռնտու չի Ադրբեջանի հետ կապվել նաև Իջևանի տարածքով, նաև այնտեղ երկաթգծի հարցը լուծում միանգամից, հազար մի հարց է լուծում։ Միջին միջանցքը մենք այդպես պետք է հասկանանք։ Ես չեմ տեսել որևէտեղ հատուկ ֆիքսի, որ միջին միջանցքը դա Զանգեզուրի միջանցքը։ Բայց Զանգեզուրի մասին թուրքական կողմը ևս խոսել է, չէ՞։ Հա, խոսել է, բարբերաբար խոսում է։ Վերջին անգամ չեմ էլ հիշում երբ է խոսել, բայց այս վերջի խոսակցությունը, երբ որ Արարատ Միրզոյանի հրավերի մասին էր, ասում Չավուշօղլուն, որ այդ Անտալիայի դիվանագիտական սամիտին պետք է հրավիրվի, այնտեղ հենց միջին միջանցքի մասին էր խոսում, բայց Զանգեզուրի միջանցքի մասին կարծես թե բարձ չասեց։ Էլ եմ ասում, թուրքական դիսկուրսում պետք է հասկանալ։ Եվ այնպես չի, որ Թուրքիան լինելով ոչ վստահելի դաշնակից արևմուտքի համար, բայց անվերահսկելի է նաև արևմուտքի համար։ Ոչ, անվերահսկելի չէ։ Եթե անվերահսկելի լիներ, ինքը շատ ավելի ազատ բաներ իրեն կարող էր թույլ տալ, այլ թվում Ռուսաստանի հետ։ Բայց ինքը խնդիր ունի այստեղ, հազար ու մի Իրանի հետ կապված խնդիր ունի, Սիրիայի հետ կապված խնդիր ունի, այնպես չի, որ ինքը, ուրեմն, իրեն համարում է սենց ամերիկային հավասար գերտերություն, որ բոլոր հարցերը կարող է ինքնուրույն լուծել։ Ոչ, ինքը հազար ու մի խնդիր ունի, եւ ամենակարևորը, ինքը լրջագույն առևտրատնտեսական հարաբերություններ ունի Եվրոպայության հետ։ Եթե հանկարծ ինքը սանկցիաների տակ ընկավ, այն ռազմական սանկցիաները, չեմ ասում, կամ անհատական, որ միջի մա գործում են, որի համար նա ինքը նաեւ Շվեդիային չի թույլ տալիս, չէ՞, ինչի՞, որտեղ Շվեդիան նաեւ ռազմական սանկցիաներ ա կիրառել դեմ։ Մենակ Շվեդիան չի շատ երկրներ ՆԱՏՕ-ի։ Բայց բացի այդ ամենից ռազմական սանկցիան, եթե մի հատ տնտեսական սանկցիաների տակ ընկնի, հանուն ինչի ինքը պետք է գնա, հանուն Ադրբեջանի։ Ինքը հանուն Ադրբեջանի պատրաստ է, օրինակ Իրանի հետ պատերազմի։ Որպես ինչ։ Որպես ինչ պետք է ինքը իր իշխանությունն ա Էրդողանը վտանգի ընտրություններից առաջ, որ հիմա, ասենք, ես տնտեսական վիճակում դժվարել թուրքիան պարտադրել։ Իսրայելը ադրբեջանական էս արկածախնդրության ֆոնին, որոնք հիմա փորձում են Իրանին հակցնեն, հա, այն որ ասում են այդ Թուրքիայի հետ, ինքը պատրաստ է, որ ինչ որ Իսրայել, որի այնպես չի, որ փայլուն հարաբերություններ ունի Իսրայելի հետ, հակասեմիտականությունը, ուրեմն, խեղդում է Թուրքիայի բնակչությունում, հակահայկականության հավասար համարյա տենդենս է այնտեղ։ Ու այդ պայմաններում ինքը հանուն Իսրայելի, ուրեմն, հարցակվի Իրանի վրա, այսինքն սպասի, որ Իրանը, Ադրբեջանը այնքան սրի Իրանի հետ հարաբերություններ, որ հասնի պատերազմի, ու ինքը ստիպված գա Ադրբեջանի պաշտպանի ու հակնի Իրանի հետ,
Համարյա համարժեք բանակներ ունի Իրանի հետ, հա ճիշտ է, ավիացիան ավելի ուժեղ է, բայց գետնի վրա պարզ չի թե ինչ տեղի կունենա, ու ինքը մեծ կորուստներ կարող ունենա, ընտրությունից առաջ պետք է այդ 1000 տարի Թուրքիան է, ուզում եմ ասեմ, Թուրքիան բավական ինքնուրույն խաղացող է եւ այնպես չի, որ ինքը ամեն ինչ հանուն այսպես կոչված եղբոր պատրաստ է, մանավանդ որ այդ եղբայրը 2020 թվականին իրան լավ հիաստափեցրեց, ինքը շատ ավելի լուրջ ներկայության հույս ուներ հարավային Կովկասում, բայց իրան ռուսների հետ միասին ճանապարհեցին Հորճակագինն էլ Ռուսաստանի եւ Ադրբեջանի մեջ եւ չմոռանանք։ Այո, այո։ Խոշուզյան, ահագին շատ թեմաներ կան քննարկելու, բայց ժամանակը թույլ չի տալիս ավելի շատ ծավալվել, անչափ շնորհակալ եմ ժամանակի դիտակ։ Եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշուզյանին, իսկ Վարդան Լենաս տաղավարում կլինի արդեն տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, մնացեք մեր եթերում, շարունակելու ենք թեմա։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր My Team հավելվածը, շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID 4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Telekom Armenia, Շեյքիր եւ Շահիր։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատել Ուդորդի գլխավոր խմբագիր Ցիխեն Ջիլտոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուռ հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Տաղավարում է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, շնորհակալ եմ շատ, որ եկաք։ Այսօր դե գիտեք թոփ թեման Լավրովի հայտարարություններն էին, բայց կարծես ամեն բան ասված է ու Լավրովները իր հերթին նոր բան չասեց, պարզապես բուն օկուպանտ բառն էր, որ բոլորին անհանգստացրեց։ Արդյոք պարզապես էս փորձ ենք հասկանալ, արդյոք օկուպանտ բառի նշումը Հայաստանի հասցեին կոնկրետ նպատակ ուներ, սա ինչ որ կոնկրետ մեսիջ էր Հայաստանի, գուցե Ադրբեջանի, գուցե Թուրքիայի, գուցե միջազգային հանրությանը, թե շարքային մի բան էր, որ ասում է դիվանագետը, պարզապես ինչպես ռուսներն ասում, վպարյատքի վիշի։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ընդհանրապես Ռուսաստանի դաշտությունից վերջին շրջանում հնչող հայտարարությունները, մասնավորապես նաև Լավրովի շուրթերից, շատ անկեղծ են եւ հաճախ առանց ցենզուրայի նաեւ, հա։ Եվ այս վերջին հայտարարությունն էլ, եւ եթե այդ ուրեմն համատեքստում են, այնպես չի, որ Ռուսաստանը Հայաստանին չի համարել ագրեսոր, որքան էլ չի արտահայտվել, հա։ Բայց պարզապես վերջին շրջանում այն հայտարարությունները, որոնք հնչում են Ռուսաստանից Հայաստանի հասցեին կամ մեր տարածաշրջանում, ավելի այսպես Ադրբեջանի համար այսպես աչք շոյող շոյելու նպատակ են հետապնդում, եւ սա երևի թե այդ շարքից է, այսինքն նրանք փորձում են ուղիղ արդեն խոսել եղած խնդիրների մասին, այսինքն առանց ինչ որ տողատակերի, տարամեկնաբանության փորձերի, ինչու, որովհետև մենակ նախկինում, երբ որ խոսում էր տարածաշրջանային խնդիրներ, նույն Լեռնային Ղարաբաղի օրինակը, ամենա այսպես լավ օրինակը բերեմ, Լեռնային Ղարաբաղի 100 կարգավիճակի մասին, Ռուսաստանի հայտարարությունները հաճախ տարբերվում էին այն հայտարարություններից, ընդդեմ, որոնք այն այլ խաղացողների կողմից, այսինքն Ռուսաստանը խոսում է Լեռնային Ղարաբաղի հատուկ կարգավիճակի մասին, ավելի ճիշտ հայության կամ այդ կարգավիճակը հետո են թողնելու մասին, մի քիչ տարբերվում է նրանից, ինչ կար ընդհանուր դաշտում, հա, բայց քանի որ արդեն նույն հատկապես
երբ որ Սոչի վերջին հանդիպումը չստացվեց ըստ էության, Ռուսաստանը բաց տեքստով խոսում է եւ ասում է այն ինչ կա ըստ էության։ Բայց չստացվեց մեր պատճառով, թե երբ որ չի ստացվում, ենք հասարակում ենք չստացվել է Երևանին, որ Ռուսաստանի Դաշնությունը այսպես կոշտ արձագանք է տալ։ Ռուսաստանի Դաշնությունը միշտ այսպես, քանի որ ընտրել է ուղղություն Ադրբեջանի հետ հարաբերությունները հնարավոր է փայփայելու, այսինքն ակնհայտ է, հա, մեր տարածաշրջանում իր դիրքերը պահելու համար նա աշխատում է ամեն կերպ, ուրեմն որևէ կերպ Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունները չվնասելու կամ այսպես շղթան, ասենք, Ռուսաստան-Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունները չվնասելու ուղղությամբ։ Հետևաբար հիմնական մեղադրանքի սլաքները միշտ ուղղվել են Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, դա նույն Պրահյան պայմանավորվածությունների եւ Ալմատի հռչակագրի մասին բարբերաբարողումներն են, հա, օրինակ Մոսկվայի Մարգոս նախարարների հանդիպմանը հայկական կողմի չմասնակցելու վերաբերյալ հայտարարություն, այսինքն միակողմանի է հենց այստեղ է խնդիրը, որ ռուսական կողմը այնքան էլ օբյեկտիվ չէ, այսինքն նրա մեղադրանքները հիմնականում միակողմանի են, ուղղված են հայկական կողմը եւ ասացի թե ինչու ուղղակի այսպես Ադրբեջանի աչք եւ ականջ շոյելու նպատակ են հետապնդում։ Մենք պիտի փաստորեն խոստովանենք, որ եթե նախկինում Ռուսաստանի Դաշնությունը հիմնվում էր Հայաստանի Հանրապետության վրա տարածաշրջանում որպես ամենավստահելի ռազմական դաշնակից, հիմա կարգավիճակները փոփոխվել են Հայաստանի եւ Ադրբեջանի։ Դե ո՞նց է փոփոխվել։ Ասեմ ավելի ներողություն, նախ դե ֆակտո փոփոխվել են դեռևս, ուրեմն 2010-ականների սկզբից, երբ որ արդեն ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է, որ Ռուսաստանը չի կարող միայն մեկ խաղացողի վրա խաղադրույք կատարելով, ուրեմն շահերն առաջվում է, բայց արդեն դե յուրե փոխվեցին, ուրեմն անցյալ տարվա փետրվարին, երբ որ Ալևն ու Պուտինը ստորագրեցին հրճակագիր դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ, սա ինչ է նշանակում, որ տարածաշրջանում Ռուսաստանն ունի երկու դաշնակից եւ որ մեկի օգտին էլ ըստ էության միացյալ հակասող դաշնակից, այո, որ մեկի իսկ իր բարագային, որ մեկի վրա էլ խաղադրույք կատարի, Ռուսաստանի շահերը դրանից չեն տուժվում։ Ոնք դուք ասեք, նոր դառնանք Լավրովի նաեւ մյուս այդ առությունների, մենք կենտրոնացանք իհարկե օկուպանտի վրա, բայց օկուպանտի զատ նաեւ Լավրովի ինչ ասաց, ասաց այդ տեսակ Եվրամիության հետ Հայաստանի Հանրապետությունը գնաց Պրահյան հանդիպման ժամանակ համաձայնության, ու Պրահյան հանդիպման ժամանակ չի առհասարակ Եվրամիության հետ ԵՄ դիտորդներին Հայաստան բերելու, մինչդեռ ռուսական կողմը շատ օպերատիվ, ինչպես ինքը նշեց, սեպտեմբերյան դեպքերից հետո պատրաստական էր դիտորդական առաքելություն ուղարկել Հապկի շրջանակներում, եւ այսօր էլ օպերատիվ 1-2 օրվա ընթացքում Հապկը պատրաստ է գալ Հայաստան։ Ժամանակին նման ակտիվություն չունեին Հապկի դիտորդներ Հայաստան ուղարկելու թեմաները, միջդեռ Եվրամիության դիտորդների գալով Ռուսաստանը կարծես ամենքը փորձում է կանխել ԵՄ դիտորդների Հայաստան մտնելը, դրանք փորձելով փոխարինել Հապ դիտորդներով։ Որն է սրա նպատակը, եթե կան Հապ դիտորդներ, նրանք արդյոք լինելու են այնքան անաչար, որքան ԵՄ դիտորդները կարող են լինել, եւ գուցե լավը Հապ դիտորդներն են։ Տեսեք, ես մի քիչ այս հարցին պատասխանելիս պետք է վերադառնամ նախորդ հարցի հետ կապված։ Նախ Հապ դիտորդներն այստեղ կտեղակայվեն, եթե այսօր Հայաստանն օկուպանտ կոչելուց առաջ 2-3 ամիս կամ դեռ սեպտեմբերյան ագրեսիայից հետո Ռուսաստանը օբյեկտիվորեն եւ արդարացիորեն Ադրբեջանին հայտարարել օկուպանտ։ Երբ որ այդ հայտարարությունները լինեն, դրա այլևս այստեղ ուրեմն Հապ դիտորդների տեղակայման խնդիրը այսքան օրակարգային չէ լինի եւ Հապքում էլ Հապքի շրջանակում ճգնաժամ չէր առաջացնի, այսքան խնդիրը գալիս է այստեղից։ Հիմա մյուսը, տեսեք, Ռուսաստանի ամբողջ ուրեմն Ռուսաստանի համար նաեւ ստեղծված խնդիրների հիմքում դանդաղ եւ ոչ ճիշտ արձագանքելու ունակություններն են, սա ինստիտուցիոնալ խնդիր է, որը ժառանգվել է խորհրդային միությունից եւ այդպես էլ չի զարգացել։ Այսինքն ադեկվատ Ռուսաստանի դաշնակցությունը չի արձագանքում, միշտ ուշացած է արձագանքում։ Արձագանքում է այն ժամանակ, երբ որ արդեն ազդեցությունը կորցրել է, երբ որ արդեն իր հակառակորդները կամ մրցակիցները տարել են այն բացված փոքր թեկուզ ազդեցության վակումը, որը Ռուսաստանի չկատարած պարտականությունների ոչ ճիշտ քաղաքականության արդյունքում առաջացել է, սա է ամբողջական պատ։
պետքերը, իսկ ինչ վերաբերում է արդյոք հապ դիտորդները կգան, կփրկեն եւ այլն եւ այլն, ես չեմ կարծում, որ այդպիսի կամ որևէ նման դիտորդական առաքելություն կարող է լիարժեքորեն Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության համար լիարժեք անվտանգություն ապահովել։ Դիտորդական առաքելությունը հապկի պարագայում, եթե չկա արձանագրում կամ եթե չկա գետնի վրա իրադարձությունները իրական գնահատելու, ուրեմն փաստացի իրողություն, ապա դա չի աշխատելու։ Եվրամիության դիտորդները ինչու կամ Եվրամիության ինչու որոշում կայացրեց շարունակելու դիտորդական առաքելությունը, երկու հիմնական փաստ։ Առաջինը, որ բնականաբար բխում էր իրեն շահերից էլ, ազդեցության բացա, որը պետք է լցնել։ Երկրորդը, որ աշխատանքի տեղ կա, այսինքն նրանք չնայած որ չեն հայտարարված, ընդունում են, որ այստեղ կա անվտանգային լուրջ խնդիր։ Իսկ հապ դիտորդները գալու են այստեղ կանգնեց ուտ նրա համար, որ հանկարծ այլ կառույցի դիտորդներ այստեղ չգային։ Հասկանում եք, բովանդակային տարբերություն կա հարցերի։ Եվ այս պարագա, իհարկե, եթե մենք համեմատում ենք, միանշանակ է, որ նման ներկա իրողությունների պայմաններում համադրելի չէ։ Հետո մենք ՀԱՊԿ-ը ընդունում ենք որպես, եւ այդպես էլ կա մեզ համար, որպես անվտանգային երաշխավոր, որպես դաշնակցային ձևաչափ, եւ մեր ակնկալիքները, մեր դաշնակիցներից ոչ թե դիտարկելն է, այլ մեր սահմանների անվտանգության ապահովումը մեզ հետ միասին, եւ հետևանքների, ագրեսիայի, օկուպացիայի հետևանքների վերացումը, որը չի կարող լինել։ Հետևաբար դաշնակիցների կամ նման կառույցի հետ դաշնակցային հույսեր կապելը իհարկե միամտություն կնի։ Դա կայացվել է նման որոշումը, և սա ես գնահատում եմ որպես Հայաստանի Հանրապետության կողմից իր անվտանգային երաշխիքների դիվերսիֆիկացում, ընդ որում տեսեք, միայն այսպես ՀԱՊ կամ Ռուսաստան ՀԱՊ արանքում Եվրամիություն այս ձևաչափը չէ, այնտեղ կա Իրան, որի ուղղությամբ մենք եւս աշխատում ենք, այսինքն այստեղ չկա հստակ կողմնորոշման խնդիր, որտեղ նույն Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը խնդրահարույց է նաեւ Իրանի հետ հարաբերությունների համար։ Հետևաբար Հայաստանի այս քայլը, այսինքն բոլորի հետ միաժամանակ աշխատելը, սա շատ լավ մանևրի եւ սեփական որոշումներն ու քայլերը բոլոր այսպես սխալ ընկալում ունեցող գործընկերների համար հիմնավորելու հիմքեր է տալիս։ Ռուսական կողմը պնդում էր, որ նման քայլով դեռևս մինչև Լավրովի հայտարարությունը Հայաստանը, Հայաստանի տարածքը վերածում է, Հայաստանի իշխանությունը, Հայաստանի տարածքը վերածում են միջազգային բախման թատերաբեմ։ Սա ճշմարտ, սրա մեջ ճշմարտություն կա թե ոչ։ Արդյոք Եվրամիության դիտորդների արկայությունը միաժամանակ նույն տարածքում Ռուսաստանի դերբության զինված ուժերի ներկայությունը 102-րդ ռազմաբազայի կոնտեքստում կարող են արճակատում առաջացնել, օրինակ Հայաստանի տարածքում Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, թե սա ծայրահեղացված ինչ որ կարծիք է, որը գալիս է վախեցնելու հայ հասարակությանը Եվրամիության դիտորդների հետ կապված, նրանց Հայաստան ժամանակ հետ կապված, ժամանակ հետ կապված։ Երկուսն էլ կա իրականում։ Այդ հարցին ավելի օբյեկտիվ պատասխանելու համար պետք է գնանք եւ խնդրին նայենք մեկ Բրյուսելից, մեկ Մոսկվայից։ Այսինքն Բրյուսելում ինչ է, ինչպես արդեն նշեցի, իրավիճակ եւ հնարավորություն է Ռուսաստանի ազդեցության պակասից առաջացած բացը լցնել։ Դա կրկնեմ, Եվրամիությունը այնուամենայնիվ չեք էլ այստեղ մեզ պաշտպանելու կամ մեր սահմանը ադրբեջանական հարձակումներից պաշտպանելու դիտարկման տակ եկել է իր ներկայությունը այստեղ ապահովել, իհարկե նաև որոշ չափով նաև օբյեկտիվ ապահովելու խաղացում, որտեղ այս կառույցին այստեղ պետք է խաղացում։ Բայց առաջին հերթին իր աշխարհակահաղական արևմուտքի աշխարհակահաղական, այնտեղ պետք է միանշանակ մի բան հաշվի առնել, որ այստեղ միայն Եվրամիությունը չի խաղում, սա հավաքական արևմուտքն է, որտեղ մեծ հաշվով Եվրամիությունը ինքը իր հետևում ռազմական ներուժ չունի, Եվրամիության ռազմական կամ անվտանգային բաղադրիչի ապահովումը իրականացվում է ՆԱՏՕ-ի միջոցով։ Հետևաբար այս պարագայում պետք է հաշվի առնել, որ հավաքական արևմուտքն է մեկ այստեղ։ Եվ եթե այս տեսանկյունից ենք նայում, հետո մի հատ էլ գնում ենք Մոսկվայից ենք նայում, այո, արևմուտքը եկել է եւ լրացնում է այն բացը, որը իր ազդեցության թուլացումից առաջացել է։ Սա հետեւաբար ինչ է, դրամաբանությունը որն է, որ ինչ որ X պահի Ռուսաստանը փորձելու է հակազդել եւ այնպես անել, որպեսզի այս առաքելությունը դուրս գա։ Այսինքն նրանք ոչ թե նայում են, եւ բնական է այդպես էլ պետք է նայեն խնդրին, այսպես որպես գործընկերային տեսանկյունից, քան որ ենք էլ հասկանում, որ ենք էլ խնդիր ունեն այս պահին
այստեղ անվտանգություն ապահովելու եւ դրա պատճառով անընդհատ իրենց համար է խնդիրն է ստեղծվում, հա։ Ամեն ադրբեջանը ադրբեջանական ամեն ագրեսիայից հետո Հայաստան Հանրապետությունը դիմում է Ռուսաստանին հապկին, հետո էլ քննադատում ենք, ասում ենք չեն գալիս այս պարտավորություններ, պարտավորություն տեր չեն կան։ Հիմա Եվրամիությունն եկել է որոշակյորեն սա այս կարելի էր գնահատել որպես գործընկերային եւ անգամ նորմալ հարաբերությունների պարագայում, այսպես ոչ գոնե առժամանակ պարտավորությունները կիսելու, բայց նման աշխարհակահական պայմաններում չկա նման իհարկե գնահատականի որևէ հնարավորություն։ Եվ հիմա էլ փաստացի Ռուսաստանի դաշնությունը կրկնում եմ աշխատելու ամեն եղանակով եւ իրենց հայտարարության մեջ էլ ակնարկները կային, նախ ադրբեջաններ հողմարում որ պետք էր Ադրբեջանի հետ համաձայնացնել, նախապես հետո էլ նաև Հայաստանիներ հղումարում, որ Հայաստան իշխանությունները կարծես թե երկիրը տանում են աշխարհակահաղական այսպես դիմակայության թատերաբեմ դարձնելու ճանապարհ։ Պարզ է, ակնարկները պարզ է։ Շատ ներողություն եմ խնդրում, արդյոք սա սակրոյի հետագայում Ռուսաստանի դաշնության լեգիտիմ հիմք տալ Հայաստանի որոշակի այթում նաև ուժային գործողությունների գնալու, որովհետև Ուկրաինական պարագայում եւս հնչում են կարծիքը, որ արևմուտքը փորձում է Ուկրաինան վերածել թատերաբեմի եւ այո, անդադար աջակցելով, զենք ուղարկելով, արևմուտքը անում է ամեն բան, որպեսզի Ուկրաինան որպես պետություն ոչնչանա։ Այս հայտարարությունները, նմանօրինակ հայտարարություններ հնչել են նաեւ ուկրաինական ուղղությամբ հետագայում լեգիտիմացնելու սեփական գործողությունները։ Մենք հիմա ռիսկ կարող ենք սրատակ տեսնել, թե ոչ։ Միանշանակ կարող ենք, տեսեք, դեռևս ուկրաինական ճգնաժամի մեկնարկից ի վեր ես գոնե իմ հրապարակային գործունեության մեջ նշել եմ, որ ամեն կերպ պետք է փայփայել Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, թույլ չտալ, որպեսզի նման մակարդակի հասնեն։ Մանավանդ կողքից էլ տեսնում ենք, թե Ադրբեջանն ու Թուրքիան ինչպես են փորձում այդ հարաբերությունները վատթարացնել։ Ցավոք սրտի եւ նաեւ օբյեկտիվ գործընթացների հետեւանքով հասանք այնպիսի իրավիճակի, երբ այսօր ունենք Ռուսաստանի կողմից կոնկրետ հայտարարություն։ Տեսեք, Ռուսաստանը այս պահին ոչ միայն ամբողջ աշխարհում եւ մասնավորապես նաեւ մեր տարածաշրջանում ամենաանկանխատեսելի խաղացողն է։ Նա մեկ արկածախնդրության արդեն գնացել է Ուկրաինայի, իրեն ինչի խանգարում երկրորդը գնալ։ Հասկանք, մանավանդ Վաբանկ տարբերակն է, հա, փաստորեն։ Որևէ կերպ այստեղ չի բացառել, ու չէ, մանավանդ տեսեք, Հայաստանի տարածքում նրանց հնարավորությունները շատ ավելի մեծ են, քան Ուկրաինայում են։ Այստեղ նրանք, եթե տեսեք, այո, ես կիսում եմ այն օբյեկտիվ մտավախությունը, որ մենք ցավոք սրտի կարող ենք երկու ճշնամիներին զուգահեռ ունենալ նաև երրորդը, ցավոք սրտի, բայց ça օբյեկտիվ իրողությունների, բայց մեզնից է կախված եղել, դա իրապես մենք ենք մեղավորել։ Միայն մեզնից կախված չի եղել, ես չգիտեմ, պարզապես գործընթացներն այնպես գնացին, գուցե Ադրբեջանն ու Թուրքիան շատ ավելի լավ խաղացին այս պարագայում, որտեղ այդ ուղեգիցը իրենք են առաջտանում։ Ես հասկանում եմ, ես գնահատում եմ, դեռևս ասեմ ձեզ, մարտից ապրիլից, որ հստակ իրենց կողմից Բաքվից եւ Անկարայից ընտրված է ուղեգից Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները տանել այն պատկերը ստանալու, որն այսօր կա, եւ կարծես թե այդ ուրեմն քաղաքականությունն արդարանում է։ Եվ հիմա այստեղ կրկնում եմ, եթե մենք ունենք երկու, սա պետք է հաշվի առնենք, դեռևս կարմիր գիր չեն կատել, բայց եթե մենք ունենք մինչեւ այս երկու ճշնամի, լավ, Թուրքիան չի ասենք էլ ճշնամի, ամեն դեպքում ճշնամու դաշնակից սահմանից այն կողմ, այսօր մենք կարող ենք ունենալ երրորդ ճշնամի նաև մեր երկրի ներսում, եւ սրանց պետք է զգուշանալ եւ պետք է այս ուղությամբ աշխատել։ Ամեն դեպքում Հայաստանը պետք է ամեն կերպ ուրեմն աշխատի Ռուսաստանի դաշնության։ Աշխատում է արդյոք, նման տպավորություն կա, որ աշխատում է, որովհետեւ անդիմադիրները շատ դեպքերում ասում են, դե միջազգի փակումից հետո քանի դելեգացիա է մեկնել առհասարակ Ռուսաստանի դաշնություն, ինչ տեսակ հանդիպումներ եւ զրույցներ են եղել ռուսական կողմի հետ, եթե իմ հիշողությունը չի դավաճանում, Նիկոլ Փաշինյանը իր հանդիպումների քանակով եւ ծավալով Պուտինի հետ վերջին 4-5 տարվա ընթացքում արդեն մոտենում է Սերժ Սարգսյանի հանդիպումների ծավալին 10 տարվա կտրվածքով, արդյոք սա արդեն բավարար չէ, եւ այն վերաբերմունքը, որ մենք եւ ռուսական խաղացան ենք համաձայն եւ դեմարկացիային եւ դելիմիտացիային եւ խաղապահների ներկայությանը 10, 15, 20 տարով եւ ռուսական լուծումներին ամեն տեսակ, սա արդեն չէր խոսում, որ Հայաստանը պատրաստական է ամեն ինչ տալ Ռուսաստանի դաշնությանը, միայն թե ապահովեն Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։
Տեսեք, ես լրիվ համաձայն եմ եւ դրամատիկ չեմ արդարացվում, պարզապես համադրում եմ էլի այս բոլորը։ Ես էլ նշում եմ, որ տեսեք, այն ինչ որ տեղ ունեցել օբյեկտիվ իրողությունների պայման, այնպես չէ, որ ուրեմն մեղքը միայն Հայաստանն է, միանշանակ այդպես չէ։ Իսկ Ռուսաստանը դաշտում ինքը չկավացել իր ուրեմն պարտականություններն իրականացնել։ Հասկանում եք, դրանից է առաջացած։ Մեկը մյուսից է բխել փաստը։ Այո, մեկը մյուսից է, իսկ այստեղ կա դրամաբանական կապ։ Բայց ես ձեզ ասեմ, որ կա նաև այս իրավիճակը գոնե այսպես վերահսկելու պահելու շատ մեծ հնարավորություններ, որոնցից մեկն էլ այսօր տեղի ունենում, չէ՞։ Հայաստանի Հանրապետությունը մասնակցում է ուրեմն ԵԱՏՄ միջկառավարական նիստին ու բավականաչափ պատկառելի ուրեմն պատվիրակությամբ։ Այս ուղեգից այսքան մենք պետք է ամեն կերպ պահպանենք կամ գոնե շատ մեծ ակտիվություն ցուցաբերենք այն բոլոր ոչ անվտանգային ոլորտին հարող ձևաչափերին, որոնք կան Ռուսաստանի դաշտյան հետ։ Դա ԵԱՏՄ-ի ֆորմատն է, անշուշտ ԱՊԱ-ի ֆորմատն է։ Իսկ այն ուղղություններով մենք շատ ակտիվ պետք է եւ նաեւ նախաձեռնողականություն ուրեմն դրսեւորեն։ Որտեղ մենք պետք է ցույց տանք հիմա, տեսեք, որ անվտանգային առումով այո կա, եկել է Եվրամիություն եւ այս առումով մեր ուրեմն քաղաքականությունը անվտանգային դիվերսիֆիկացվել է։ Սա ինչի համար եմ նշում, տեսեք, կրկնում եմ, ես համար ամենամեծ սպառնալիքը այս պահին Ռուսաստանը կարող է, որովհետև շատ անկանխատեսելի է։ Եվ եթե մենք կարողանանք այդ գիծը պահել եւ զուգահեռ նաեւ աշխատել Իրանի հետ էլ, հա, եւ պարտադիր չէ Իրանի հետ այսպես շատ հրաապարակային, թող լինի ոչ հրաապարակային, մենք կարողանանք, որովհետև որևէ խաղացող այսօր միայնակ, հա, չի կարող մեր անվտանգությունը լիարժեք ապահովել։ Եթե աշխարհում փաստորեն ստացվում է որևէ կոնկրետ երկիր, որևէ կոնկրետ այլ երկրի անվտանգությունը 100%-ով չի կարող երաշխավորել։ Վստահ այդպես է։ Հետևաբար հիմա մենք պետք է բոլորը, տեսեք, երեք հնարավորություններն էլ կա։ Միջանցքի ուղղությամբ այդ քաղաքականությունը ադրբեջանական բացառելու, պետք է հիմնական խաղադրույքները կատարենք Իրանի, որտեղ սա լրջագույն հարց է նաև Իրանի համար։ Ադրբեջանից եկող սպառնալիքի հետ կապված խաղադրույքները պետք է կատարենք Եվրամիության դիտորդական առաքելության հետ, եւ երրորդը Ռուսաստանին ավելի այսպես չգրգռելու համար պետք է շատ ավելի ինտենսիվ աշխատենք, հատկապես երկող ձևաչափում կամ այսպես տնտեսական հիմնական ձևաչափերում, ուրեմն նաեւ ավելի նախաձեռնողականություն դրսեւորելով, որտեղ կրկնեմ, Ռուսաստան ամենաանկանխատեսելին է եւ ունի ամենամեծ հնարավորություններ այստեղ իրավիճակ հողի վրա։ Այսինքն Ռուսաստանը ունի ներկայություն, ռազմական ներկայություն մեր երկրի տարածքում։ Հիպոթետիկ մի վիճակ, երբ որ Ռուսաստանը Հայաստանին ռազմական հեղաշրջում է անում, ուղիղ ես ասեմ, որ դուք չասեք։ Հեղաշրջումը բաց հայտարարում է ճշնամի։ Հասկանում եք ինչ է։ Իսկ դու ճշնամուտ էդ ինչ ես անում, կռվում ես որտեղ, հենց մի անգամ ես քո երկրի տարածքում, նրա երկրի տարածքում։ Ի տարբերություն Ուկրաինայի, նրա դիրքերը Հայաստան շատ ավելի բարենպաստում։ Պոմպետյուսյան, հիմա առադառնանք Լավրովի եւս մեկ հայտարարության, որ անչափ հետաքրքրական էր եւ կոգնիտիվ դիսոնանս է առաջացնում, այսպես ասեմ։ Լավրովը հարցազրույցի ժամանակ հստակորեն ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը Պրահայում Ադրբեջանի հետ եկավ համաձայնության սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան իրականացնել Ալմաթի հռչակագրով, որը իդեպուսական կողմը եւս ստորագրել։ Մենք գիտենք, որ Ալմաթի հռչակագիրը ստորագրվել է հայկական կողմից նշումով Արցախի Լեռնային Ղարաբաղի հետ կապված, բայց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը այնտեղ ֆիքսվել է այնպես, ինչպես խորհրդային միության վարչատարածքային ադմինիստրատիվ սահմանների պարագայում էր ֆիքսված։ Լավրովը սրա մասին խոսում է այնպես, կարծես, եթե այդ համաձայնությունը Ալմաթի հռչակագրի տեսանկյունից Հայաստանը չգնար, Հայաստանի համար ավելի լավ կլիներ։ Եվ տպավորություն է, որ օրինակ Ռուսաստանը կաներ ամեն բան, որ այ Արցախը միանար Հայաստանին կամ լիներ Հայաստանի կազմում։ Նման տպավորություն է ստացվում։ Իսկ այստեղ Լավրովը կարծես արդարացնում է Ռուսաստանի դաշնության վարկը, ասելով, դե եթե Ալմաթի հռչակագիրն եք վերցրել որպես հիմք, հաշվի առեք, որ Արցախը երբեք չի լինելու Հայաստանի հետ որևէ կարգավիճակում։ Բայց ի սկզբանե բոլորս էլ գիտենք, չէ՞, որ այդ Ալմաթի արդյոք Ռուսաստանի դաշնության գենշտաբում գտնվող քարտեզները հենց Ալմաթի հռչակագիրի շրջանակների հիման վրա չեն հենց հիմա։ Այսինքն եթե Ռուսաստանը գա գործընթացը վերցնելու, այդ նույն հռչակագիրի հիման վրա չի դեմարկացիան եւ դելիմիտացիան իրականացնում։
Այս խաղը ինչին է ուղղված։ Նույն չէ, նույն այստեղ նույն տրամաբանությունն է, որն արդեն ակնհայտ է Սոչից հետո։ Վերջի Սոչի վերջի հանդիպումը ինչպես տեղի ունեցավ, կհիշեք, Պուտինը հայտարարեց, որ Ռուսաստանը պատրաստ էր ինչ-որ այլ ձևաչափով ապահովել կամ այլ մոտեցումներ ցուցաբերել, որ Հայաստանից եկավ արձագանք, որ մենք հենց հիմա էլ պատրաստ ենք Ռուսաստանի առաջարկներով գնալ կարգավորման, գնացինք, հանդիպեցինք, տեսանք, որ որևէ նորություն չկա։ Դրանից հետո, այսինքն, անգամ ես հենց վստահ եմ, որ դա Ադրբեջանի նպատակային մոտեցումը, որ անգամ Արցախ, անգամ Ղարաբաղ անունը այնտեղ չշրջանառի փաստաթղթի մեջ, հասկանում եք։ Այսինքն, սա ինչի մասն է խոսում, որ Ռուսաստանը շատ լավ հասկացավ, որ ինքը չի կարող Ադրբեջանի վրա ճնշում գործադրել։ Եվ դրանից հետո արդեն այդ իր ապիկարությունը, որը Սոչիում դա բացահայտ երևաց, այդ ապիկարությունը ցույց տալու համար արդեն սկսեց մեղավորներ փնտրել, մեղավորներ արդեն ասացի միանշանակ Հայաստանն է, որտեղ իրենք համարում, որ Հայաստանն է, օբյեկտիվ չեն խոսում, խոսում են, գնահատում են, որտեղ նայեք մինչև այս մինչև վերջին սեպտեմբերյան ագրեսիան Ադրբեջանն էր ավելի շատ գնում արևմտյան հարթակների հետ, որտեղ այնտեղ առաջարկող տարբերակները շատ ավելի ձեռնտու են իրենց, բայց արդեն վերջին Սոչիից հետո պարզ է, որ պետք է իր ապիկարությունը Ռուսաստանը հիմնավորել ինչ-որ բան, եւ դա հիմնավորում է Հայաստանի Հանրապետության քայլերով, հատկապես Պրահայան այդ հանդիպումը, ասեմ, ամեն դրան էլ ավելացավ այն հանգամանքը, որ Հայաստանի արտգործնախարարը տարեվերջին Մոսկվայում չգնաց հանդիպման, այսինքն սա էլ արդեն գնահատում է որպես Հայաստանի կողմից արևմտյան հարթակները, ռուսական հարթակները մերժելու, այո, բոյկոտելու։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք էլ ես անպայման ցանկանում եմ ընդգծել։ Տեսեք, Ռուսաստանի Դաշնության պարագայը մենք պետք է հաշվի առնենք, որ այնուամենայնիվ գնալու է քայլ առ քայլ ազդեցության թուլացում, այսինքն հակառակ պրոցեսը տեղի չունենալու։ Եվ մենք այս կերպ պետք է հաշվարկենք այլ այս քայլերը, այսինքն կտրուկ որևէ բան անել անհրաժեշտ չէ, Ռուսաստանի հետ ևս պետք է աշխատել։ Դուք նշեցիք ուրեմն Ալմաթի հռչակագրի մասին, այո, սա բավականաչափ կարևոր փաստաթուղթ է, եւ ուզենք թե չուզենք արդեն սա օրակարգում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, եւ արդեն Ռուսաստանն էլ խաղալու է սրատակ, քանի նոր իրողություններ չկան։ Այնպես որ պետք է պահպանել բոլոր ձևաչափերը, եթե կան առաջարկներ Ռուսաստանի Դաշնությունից, պետք է աշխատել ոչ հրապարակային, մենք տեսեք, արևմուտքից ինչ ակնկալում ենք այս պահին, մենք ստացել ենք, դա դիտորդական առաքելություն է, ավել բան ուզենք թե չուզենք մեզ չեն էլ առաջարկել, սա էլ որ եկել է, սա արդեն ձեռբերում է, եւ արդեն մնացած ուղություններով, ինչպես արդեն ասացի, պետք է շատ զգուշ աշխատել Ռուսաստանի ուղությամբ, բայց կրկնում եմ, պետք է հաշվարկել, որ Ռուսաստանի ազդեցությունը, իրողություններն են այնպիսի, որ աստիճանաբար այստեղ թուլանալու է, եւ պետք է նաեւ գնահատել, այս էլ շատ կարեւոր մի միտք եմ ուզում ընդգծել, տեսեք, Ռուսաստանը մեր տարածաշրջանում իր դիրքերի պահելու, դիրքերը պահելու ուրեմն քաղաքական ուղեգից է ընտրել ամեն կերպ, ուրեմն որևէ կերպ չվտանգելով Ադրբեջանի հետ հարաբերությունները, կամ ինչպես արդեն նշեցի, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա գիծը միակողմանի է խա, եթե անհրաժեշտ եղավ անգամ Հայաստանի հետ կապված, հա, իր դիրքերի զիջումների է գնալու, բայց այդ գիծը պահպանելու համար սա պետք է հաշվի առնել, որտեղ գոնե դիվանագիտական ուղերձները արդեն դրա մասին են խոսում, երբ որ Ադրբեջանը, երբ որ Ռուսաստանի արտգործնախարարը կնի կամ արտգործնախարարի ներկայացուցիչ բացի բաց կանգնում են, ժամերով ներկայացնում են հայ-ադրբեջանական խնդիրը, եւ ամեն հարցում
մեղադրում են Հայաստանին, բաց շրջանցելով այն ագրեսիվ գործողությունները, որոնք մշտապես եղան, սկսած 44-րդ պատերազմից կամ դրանից ավելի վաղ, հա, երբ որ խոսում են ստեղծված իրավիճակի մասին, Հայաստանի կողմից ռուսական ձևաչափերը բոյկոտելու մասին եւ այլն, բայց չեն ասում, որ դրա պատճառը ենթադրենք նույն ադրբեջանական ագրեսիան, սեպտեմբերյան ագրեսիան, սա արդեն ինչի մասին է խոսում, որ այդ ազդակները գալիս են, որ Ռուսաստանը ունի ընդգծված ուղեկից որևէ կերպ չվտանգելու, այսինքն իր երկու դաշնակիցներից արդեն անգրել են, սա հաշվի առնելով պիտի ռուսների հետ աշխատեն, սա հաշվի առնելով պետք է ռուսների հետ աշխատեն, այսինքն տեսեք, Ռուսաստանից մեծ ակնկալիքներ ունենալ պետք չէ, եւ ճիշտ էլ չինի անընդհատ Ռուսաստանին այսպես դեմքին տալ այն պարտավորությունները, որ պետք է անել ու չի անում, դա ավելի է գրգռում, հասկանում եք, Ռուսաստան դա պետք է պարզապես է գիտություն ընդունել, նույն Լաչին միջանցքը չարքելա, մինչև հիմա այսպես արքելա փախված պահելու Արցախի շրջապակումը չվերացնելու խնդիրը, այսինքն ինչ է կարում է չի անում կամ ուզում է չի անում, ես կարծում սա կա հստակ ուղղագիծ, պետք չի չի անում, որովհետև նրանք որևէ կերպ չեն ցանկանում Ադրբեջանի հետ զրոյա, այսինքն որևէ կապրիզներին դեմ գնալ, այո, որևէ կերպ կապրիզ երեխա է, որ բոլոր կապրիզները պետք է իրագործվեն, եւ այդ ուղությամբ են գնում, ես տեսեք, եկեք ես էլ գուցե ինչ-որ բան բաց եմ թողել, խնդրում ինձ ասեք, վերջին 1 տարվա ընթացքում, լավ ավելի շատ չէ, կես տարվա ընթացքում մի դեր երբ որ Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ ցանկացած կոնֆլիկտ ինքը միակ ոմանը չի լինում, հա, եթե անգամ Հայաստանը մեղա, որ ինչ որ հարցում կամ ինչ որ բան սխալ է արել, անհնար է, որպեսզի ադրբեջանական կողմից էլ, հա, ինչ որ արձագանք ոչ այսպես adekvat եղած չլինի, բայց բոլոր քարոշչական հարթությունում, քաղաքական հայտարարություն, դիվանագիտական հայտարարություններ, բանը բոլոր այդ ուղերձները միակ ոմանի են, որևէ դեպքում ես անգամ օբյեկտիվ գնահատական չեմ տեսել Ադրբեջանի հասցեն, սա արդեն խոսում է ռուսական ուղեգծի, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը այս տարածաշրջանում իր երկու դաշնակիցներից ընտրել է նախընտրել է Ադրբեջանը, սա ինչպես դուք ասացիք պետք է հաշվի առնել ընդունելի գիտություն եւ այսինքն այսքան չպետք է կրկնեք, կրկնում եմ, չպետք է ակնկալել Ռուսաստանից, որ հանկարծ նա դիրքորոշում է փոխելու, ինչ որ միտեղ Ադրբեջանը առավելագույնը ինչ հիմա կարող է տալ Ռուսաստանը, դրանից ավել ակնկալել, այո, այո, պարզապես մենք պետք է աշխատենք այն ուղությամբ, որպեսզի ավելի չփչացնեն կամ ավելի չգրգռենք Ռուսաստանը, որ գնա այնպիսի քայլերի, որոնք անկանխատեսելի եւ դա անկանխատեսելի հետևանքներ կարող ունենալ մեզ համար։ Օպերատորյան անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք ես կարևոր թեմաները քննարկելու, այո, կան իրողություններ, որոնց հետ պիտի իրապես հաշվի նստենք, ոչ թե փորձենք դրանց ընդդիմանալ, գնալ եմ ասելով, հնարավորություններից, այո, ռեսուրսի խնդիր ունենալով։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում ժյուրընկալել էի տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանին, վարկյան նրանց տաղավարում լինելու է ռեժիսոր Հրանտ Վարդանյանը, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջին միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր My Team հավելվածը շեյքի ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID 4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը անկախ իրենց կապի օպերատորից։ Telecom Armenia, Sheikir եւ Շահիր։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարկյան։
պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ և անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով ով Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Տարում ռեյսոր Հրանտ Վարդանյանն է, պարոն Վարդանյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Արի Դավիթ ջան, եկաք։ Մենք իհարկե ես որոշել էի, որ ֆիլմից պիտի սկսենք։ Ֆիլմից, այո, ֆիլմից։ Ֆիլմից սկսենք։ Ֆիլմից սկսենք։ Չէ, ընդհանրապես ստեղծենք ստեղծագործական, կատարողական նյութերից խոսենք, այնքան ուրախ կլինեմ, որ մեր լրատվությունը սկսի անդրադառնացուցը հանդեսների, կարևոր նկարիչների, ստեղծագործողների, մանկապատանեկան խմբերի, մենք մշակույթը բաց ու թողը արած ընկելենք չարչիության, բամբասկոտության հետևից, էլի, բայց խոսենք։ Բայց էդ էլ պիտի լիներ առհասարակ քաղաքացու կոնտեքստում, որովհետև ով է քաղաքացին, եթե չի կրում մշակույթ։ Ընդհանրապես, ինչ է պետությունը, եթե չունի մշակույթ։ Եթե չունի մշակույթ և գիտություն, դեմք չունի, այսինքն, որովհետև ինչի համար է պետությունը, ինչի համար կոնստիտուցիան։ Այդ կարևորագույն բաները պահելու, պաշտպանելու, հա, մենք ինչն ենք, մենք հողը չի պաշտպանի, չէ, հա, մենք անթատ նյութականացնում ենք, որովհետև անթատ ընկնում ենք այդ նյութի հետևից, ոգեղենի, հոգևորի մասին կորցրել ենք, այդ նյութի մեջ էլ թույլ ենք, նյութը աշխարհը շատ ավելի ուժեղ է, աշխարհում նյութին նվիրվածները շատ ավելի մեզանից զորեղ են, մենք այն բանը, ինչ որ մենք կարող ենք անել 30 տարում, հա, մենք մշակույթը դրեցինք մի կողմ, այսինքն մեր դեմքը, տենդենսը գլոբալ չի, Եվրոպան մշակույթ ունի, արևելքը մշակույթ ունի, Իրանը մշակույթ ունի, վրացիները մշակույթ ունեն, ադրբեջանցիները մշակույթ ունեն, թուրքերը մշակույթ ունեն, դա տենդենսը մեր այս փակ տարածքից մեջ և անընդհատ ինչ-որ կաղապարված գաղապարների շուրջ է եղել, դրա համար է մշակույթը գնացել է 7-րդ պլան, այնինչ առանց մշակույթի մենք ուժեղ բանակ չենք կարող ունենալ, որովհետև այդ մշակույթի միջոցով է դաստիարակում մարդը, անձը, հա, այդ նույն զինվորը, ոնց կարող էր մեր բանակում գողական հասկացողություն լինել, ես գողականի մեջ, նույն գողականը ինքը արժե համակարգ է, ենթամշակույթ, ինչպես ասում, ենթամշակույթը, այո, և իմ Երևանում ես այդ ենթամշակույթի մեջ ճանաչած մարդիկ եմ հանդիպել, որոնք ակադեմիկոսներ էին, հա, այսինքն իրենց այդ արժե համակարգով շատ ավելի արդարացի մտքեր էր, արդարացի էին, ես չեմ ասում բոլորը, որտեղ խուժան կար նաև դրա մեջ խուժանի, այսինքն կային գեներալներ և կային զինվորներ, այդ գեներալիտետի հետ երբ որ հանդիպել ես, դու հասկացել ես, որ մարդիկ և գրականություն են իմացել, և թատրոն, և կինո, և արվեստ, այսինքն արժե համակարգի խնդիր ունենք մենք, անընդհատ, մենք այսօր եթե հարցնես մեր Հայաստանի արժե համակարգային, մեր մոտ սենց շերտավորված է, մենք շերտերը շատ են ու շատ բարակ, գրեթե թափանցիկ, բացի այդ շերտերը անկայուն են և անհիմն են շատ անգամ, որովհետև նվիրվածները, իրենց գործի նվիրվածները, այս նվիրվածներին աչկաթող չանողները չեն, մի բան ասեմ, ընդհանուր առմամբ սովետական մտածողության մեջ է նստած, հա, միշտ էս ռոմանտիկները պրագմատիկներին չեն սիրել, չես հասկանում ինչի։ Դե հասկանալի է ինչու։ Չէ, սխալը, որտև ես պրագմատիկներն էլ ասեն դես ռոմանտիկները, հա։ Այնինչ, այսինքն ռոմանտիկները, ես ռոմանտիկների մեջ մտնում եմ գիտնականներին, արվեստի մշակույթի մարդկանց, որոնք որ հավատավորներին, որոնք առաջ են տեսնում, որոնք երազ են տեսնում, որոնք պատկեր են տեսնում, որոնք
ֆորմուլա են տեսնում, հա, նոր, նոր բան է։ Պրագմատիկներն էլ հաշվարկում են, բա, պրագմատիկները ճիշտ ես ասում, այսինքն երկիրը աշխատում է այն ժամանակ, երբ որ պրագմատիկն ու ռոմանտիկը համագործակցում են, որտեղ Դավինչիների Մեդիչիները, որ եթե չլինեին, ասենք թե այդ մշակույթը, իտալական մշակույթը այդ տարածաշրջանում, հա, Ֆլորենցիայում չէր, այդքան զարգացած լինի։ Այսինքն ով էր ֆինանսավորում, որտեղ նյութի հետ գործ ունենք։ Մենք կինո, հեռուստատեսություն, այսա նյութի հետ գործ ունի։ Բայց այդ նյութը եւ նյութ արտադրողը, նյութ ստեղծողը եւ միտք ստեղծողը միասին պիտի լինեն եւ գիտությունն էլ, այսինքն գիտնականի գյուտի մեջ այդ գործարարը պիտի փող ներդնի, որ փորձարկումներն անեն, որպեսզի այդ գյուտը հետո այս գործարարը կարողանա մատուցի ծախի։ Այսինքն ասենք համագործակցությանը, բայց արի ու տես, որ Հայաստանում դեռ վաղ ժամանակաշրջանից սկսել են ատել, սրանք չեն սիրում իրար, չեն ուզում։ Նրանք էլ են հիմարություն անում, այն կողմն էլ երկու կողմն էլ հիմարություն, այսինքն ի՞նչ անշանգո, պրագմատիկ մարդ է, տեսակ մարդ է, նա կուտակելա, ստեղծելա, հա, արտադրելա ինչ որ բանի է ասել։ Այս մեկը մտքի մեջ է այդ ամեն ինչը, բայց այդ մտքերը, եթե այսօր մենք մտնենք Պոլիտեխնիկական ինստիտուտ, համալսարան եւ արխիվներից հանենք այն բաները, գիտական աշխատությունները, որոնք որ ես միտք եմ ասում, այդ գործարարներին եմ ասում, այնքան արտադրելու, ստեղծելու բաներ կարելի է այդտեղից գտնել, հա, եւ նորություններ, որոնք չի արվել ժամանակին։ Այսինքն մարդիկ այդ գյուտն արել են, մնացել է այտենց բաների վրա, պահարանների վրա, որովհետեւ կամ այս վիճակ իրավիճակն է եղել պետությունում, կամ այն սովետական է եղել։ Դե օրինակ արևմուտքը դա հաշվարկում է, Իլոն Մասկը որպես երազող հասավ նրան, որ գտավ այդ։ Իհարկե։ Եվ ընդհանրապես, այդ որ ասացինք մշակույթը ամբողջ աշխարհում, դե տենդենսը էտա, նյութապաշտությունը աշխարհը փոխեց, այսօր կարծում եմ նյութապաշտությունը։ Բայց շատ ուղղություն եմ խնդրում։ Այդ նյութապաշտներն էլ այդ նոր գաղափարներ երազողներին են փնտրում, որտեվ գալիս է ինչ որ, բա, երբ որ այդ նյութը այլևս չունես ներդնելու որևէ տեղ։ Ու միտքը գաղափարը դարձել է ամենաթանկարժեք ապրանքը։ Դրա համար եմ ասում, այսօր հին աշխարհը սատկում է, այս ամբողջ այս կատակլիզմերը դրանից է գալիս։ Նյութապաշտությունը եկավ, հասավ իր պիկին։ Այսինքն հետո հասկացան, որ դա անվերջ չի կարող լինել, հա, եւ այսօր այդ հին աշխարը, որը բերեց եկավ, հասավ նյութապաշտան, այսօր դուրս է գալիս, եւ այսօր նայեք տեխնոլոգիաները ինչ են անում։ Ես ասում եմ, քրիստոնեությունը 2000 տարում այդքան չկարողացավ ազդել մարդու խափել չխափելու վրա, ինչքան էս տեխնոլոգիական կոնտրոլը։ Այսինքն տեխնոլոգիաները բերեցին մարդուն, եկել են հասցրել են մի խափի քո հաշիվները, քո պատկերը, մեր face-ը, այսօր միլիարդավոր ֆիլմեր ա նկարում եւ բոլորը սկանք այդ ֆիլմերում։ Այսօր եթե Facebook-ը, բանը, Google-ը բացենք, իմ ու քո պատկերը մի 100 ձևի տեղ ֆիքսված է, ճիշտ է։ Ես չեմ ասում էլ, որ մեր հեռախոսները կարելի հնարավոր է լսել, մեզ ամենտեղ ֆիքսում է այդ կամերաները, բան։ Այսինքն մարդը եթե չի խափում, սրիկայություն չի անում, ինչ ունի վախենալու։ Աշխարհը կարող է գա այս վիճակի, ես մտածում եմ, դե տեխնոլոգիան նոր կրոնն է դել հաշվի։ Դե ես կրոն չէի ասի դրան, դա ես երեք մի հատ բան էի ստատուս է գրել, մի սուտ բան կար, այտենց ասում էին Դարվինն ասում էր, թե կապիկից է մարդը առաջացել, ես ասում եմ ոչ, մարդը կապկացել է։ Այսօր 21-րդ դարում ինձ թվում է պետքա փրկությունը մարդկության, մարդանալն է, այս կապիկություններին վերջ տալը պետք, որովհետև ոնց նայում ես կապիկությունը, շատ լուրջ դեմքերով արվող կապիկությունը, հասկանում ես, այս աշխարհի մեծերն էլ են կապիկություն անում, որովհետև նայում ես, դա արտիստիզմ է, մենք որպես արվեստի մարդ պիտի հաշվենք, ես շատ սիրում եմ ես այդ ֆիլմը, այդ կինոն, այտենց էլ նայում եմ, ուղղակի վնասներ քիչ տան մարդկանց, որակը լավը չի այդ կինոյի, պարզ ասած, չէ, արյունոտ ֆանտազիաները ինձ միշտ վանել են։ Եթե արյուն չկա, եթե կա ստեղծարար, ստեղծագործ, քաղաքական տեսական, ինչ էքսպերիմենտներ ասես թողանեն, բայց այդտեղ արյուն չլինի, որովհետև արյունը շատ թանկ ցավացնող է։ Ես ոչ մեկի երեխայի, այսինքն պատերազմները ինչա, մեկ ուրիշ ժողովրդի երեխայի հաշվին ուզում ես քո երեխաները լավ լինեն,
չի լինում այդպես բան։ Ինչ որ գալիս է, չի լինում, լավ է լինում։ Ինչ որ գալիս է մի պահ, որտեղ պատասխան են տալիս ախր, այդպես չի վերջանում։ Այդ էներգետիկ համակարգը ամբողջ դիեզերքը եւ մեր գլոբալ, մեր երկիր մոլորակը։ Միտեղ որ ցավում է, այսօր տեսեք մենք էպիկենտրոնում ենք։ Այսօր Հայաստան այնքան կարևոր մի հատ տեղում է գտնում, մենք ասենց խառնված, լսում ենք ընդեղ, լսում ենք ենքով։ Մեր կողմնորոշվում, մեր կողմնորոշվելը այսօր ճիշտ կողմնորոշվելը, հա, տարածաշրջանում գույն է փոխելու։ Նայեք վրացիները ու Պարսկաստանը, ես երկու պետություն եմ ասում, որոնց համար, մեր որոշումը շատ կարևոր է, ու մենք այս մեր որոշումը դարձրել ենք սենց մի հատ ճղճին բան, դե կարանք որոշենք, կարողա չորոշենք, բայց մենք ուզում ենք, մենք չենք ուզում։ Այս կապիկությանը վերջ տալը պետք։ Կոնկրետը, աշխարհը կոնկրետանում է, մարդիկ բոլոր երկրները իրանց դիրքորոշումն են արտահայտում, հա։ Մենք մեր դիրքորոշումը այդ համ-համի, որը սկսվեց, հա, այդ համ-ամենկողմ, տղեք չի անցնում։ Չեք կարող խաբել ոչ մի բան, ոչ մի տեղ, ոչ մեկին։ Մենք պիտի այսօր աշխարհը ուզում է հասկանա հայ ազգը ինչ է ուզում։ Դե հայ ազգը ինքը Արցախը ինչ է ուզում, ինչ է։ Հայ ազգը ինքը չգիտի ինքը։ Դե բա եթե պատկերացնում ես աշխարհի հայացքը դեպի մեզ, մեզանում է, ասում է, այ մարդ ինչ են ուզում այս մարդիկ, ո՞նց անենք, որ այս մարդկանց քիչ վնաս լինի։ Կարծում եմ, որ մտածում են այտենց շատերը, որտեղ աշխարհը այտենց չի, որ բոր արունախում է, մարդիկ են մտածում են, հոգ են տանում, հա, տեսնում են հոգատ բան, մարդիկ կան այսօր աշխարհում, բազում մարդիկ կան, որ միտեղ մի բան է լինում, սրտները ցավում է, հա, լավ մարդիկ, այս մարդկան հասարակ մարդ, ես քաղաքական գործիչների մասին չէ, այս պարզ մարդիկ նայում են Հայաստանի այս 30 տարվա պատմությանը, չեն հասկանում ինչ ենք ուզում մենք, եւ այն ուզածը ինչի չենք անում, եթե ինչ որ բան ուզում ենք։ Մենք անընդհատ սենց բանը, գիտես ինչ, պրովինցիալ բջություն կա էլի այս մեր քաղաքականության մեջ, պրովինցիալ բջություն, այդ որ մի քաղաքենի շուստրիություն, էլի քաղաքենի շուստրիություն, գիտես ինչ, շատ անգամ մեր ղեկավարներից շատերը, երբ որ ես միշտ մտածել եմ էլի, ասում եմ, մտնում են ասենք եվրոպական արևմուտք, արևելք թակավորների մոտ, հա, մեր կեցվածքից, մեր ղեկավարի ժեստիկուլյացիայից, հայացքից կարդում են, թե դու ով ես։ Եվ այդ իրժանագին ապրանքը մենք միշտ տարել ենք, դրել ենք մեր գլխին մերս ներկայացնող։ Ինձ միշտ ցավալի է եղել, որ Հայաստանը ներկայացնողը կամ փնթի կարող է լինի, կամ անզգուշ լինի, կամ նիստուկացի, եւ հպարտություն ենք ապրել, եթե տեսել ենք մեր մի որևիցե ներկայացուցիչ, որևիցե ասպարեզի, իրան թե ոնց է պահում, ասենք թե Հաղագայի միջազգային դատարանում։ Այդ թեկոս մեր այդ օրինակը Իրակոսյան։ Ուղղակի հիացած եմ այդ մարդով, այդ տղայով, այդ մասնագետով, որովհետև ես կարծում եմ պետությունը կայանում այն ժամանակ, երբ որ մասնագետներն են կառավարում, մասնագետներն են հաշվարկանում։ Սա այնպես չի, որ առավոտը մենք զարթնենք, մի բան ուզենք, հետո մի։ Իսկ ընդհանրապես մենք գաղութից դուրս չգալու պատճառով է այս ամենը, այս ներերգություն, խոսքը բարդակ հասկացողություն է, էլի, երբ որ չգիտես ով ու ինչ բարեկամ է գալիս։ Այս դա եկել է հենց դրանից, որ մենք մասնագետներին կցել ենք այն կողմ, եւ ապիկարները նշանակվել են, որովհետեւ քերուս տղան է, կամ քավոր սահելի են, քավոր սանիկա, որովհետեւ այդ կլանային համակարգն է աշխատել։ Այդ որ մենք ասում ենք Ղարաբաղյան կլան, Ղարաբաղյան կլանից բացի էլի կլաններ կան, բայց մեջ փոքր, դա կլաններ են, ցեղը, քաղաքությունը, բարեկամությունը։ Այսինքն ի՞նչ է նշանակում, ես կինո հրապարակ տանեմ, իմ եղբորը աշխատացնեմ, տես նեղացնում եմ, կամ բանը, վիրաբույժը իր բանին, բարեկամին բերի ասիստենտ իրան։ Դուք պատկերացնու՞մ եք ինչքան մահացություն կունենա։ Հիմա իսկ պետությունը ի՞նչ պակաս վիրաբույժարանա, որ այսինքն մեր մոտեցումից է գալիս դա, որովհետև մենք այտենց ենք մոտած, դե պետություն նա ղեկավարում ենք, էլի Քաշնազարի պատմությունների մեջ են եղել անընդհատ։ Պարոն Մարտյան, հիմա դառնանք ամենակարևորին։ Կինոն կարող է փոխել այս մշակույթը, թե ոչ։ Ես ուսուցիչ եմ։ Կինոն։ Ուսուցիչ, հա, Տիգրան։ Այսօր դիտեցի
պարոն Հեկեկյանի մասին, մայստրոյի մասին ուսուցիչը ֆիլմը, ու աուրան այնքան լավն էր, որովհետև ես էլ իմ փոքր տարիքում ունեցել եմ, անցել եմ դպրոցներ, որոնք իմ վրա լուրջ ազդեցություն են թողել, որոնք ձևավորել են ինձ որպես մարդ։ Դավիթ ջան, քո խոսակցականից, քո հայերենից ուղղակի թափվում է այդ, որ դու ստացել ես այդ կրթությունը, այդ դպրոցը անցել ես, այո։ Պարոն Հեկեկյանը տալիս է այդ դպրոցը, որովհետև ես բազմաթիվ ընկերներ ունեմ, որոնք եղել են երգչախմբում, Հեկեկյանի դիսցիպլինան են շատ լավ ճանաչում, նրա հետ ճանապարհորդել են, բազմաթիվ երկրներում են եղել, ու ինձ անկեղծ խոստովանում են, ասում են, առանց Հեկեկյան և երգչախումբ մեր կյանքը կլիներ լրիվ այլ, դրանով բոլոր երեխաներն են։ Սա շատ ֆանտաստիկ բան է, որ դու դիտակցում ես, ինչ կլիներ քեզ հետ, եթե կյանքիդ այդ ինչ փուլում չլիներ, ես ինչ բան։ Այդ ֆիլմում մի աղջիկ ասում է, մի քույր լսելով մեր բանը, երաժշտությունը, ասում է, ասեց ինձ, ձեր երգեցողությունից ինձ մի րոպե թվաց, որ ես տեսնում եմ, այսինքն հլը տես կատարելության որտեղ է։ Տիգրան Հեկեկյանը իմ շատ լավ ընկերս է, և ոչ թե ընկերոջս գովեմ, ես Տիգրան Հեկեկյան երևույթը, այսինքն 30 տարի այս մարդը արժե համակարգ է ստեղծել, պետություն է ստեղծել, որտեղ իր դիսցիպլինը կա, այդ ֆիլմում, որ ասում էր բանը, բոլորը ստեղ պիտի հասկանան, որ ամեն ինչ սկզբունքորեն հավասարաչափ ճշմարիտ է կատարվում, այս դպրոցի, այս հասարակության, փոքր հասարակության միջև, այսինքն արդարությունը ամենաառաջնա հերթադրված, և ճիշտ է ասում, երեխաներն են որոշում, աղջիկս էլ այդտեղ գնում, ուրեմն այդ քննություններ են տալիս, քննությունները ոչ թե ընդնում է դասատուն, որը պետք է գնա հետո, ասենք թե խորմեյստերը, հա, այլ այն բաները, այն խմբի մեծերը, որոնք այդ երգչախմբում երգում են, և իրենք ունեն պահանջ այս նորերից, և իրենք են քննում, ընդունում են կամ չեն ընդունում, այսինքն իրենք իրենց խումբ, որպեսզի նորը կգա, ուրեմն պետք է արժանա, ու իրանց կարծիքն է ավելի կարևոր, ոչ թե մայեստրոյ, այսինքն մի ամբողջ սիստեմա ստեղծված, որտեղ որ սերնդ է սերունդ, որտեղ այնտեղ փոքր հասակից 4-5 տարեկանից սկսում են հաճախել, միջև չափահաս լինելը, կարծեմ հետո դուրս են գալի, քանի որ փոքրիկ երկիչները, այնպես որ ես շատ կուզեի, որ այդ համակարգը տարածվեր մեր պետական, մշակութային, այլ ինստիտուտներում, որտեվ դա մշակույթը հենց դա է, մշակված, երբ որ ասում էին մշակույթի նախարարություն լինի թե չլինի, ես ասում եմ, լսեք, մշակույթը եթե նախարարություն չլինի, ուրեմն ամեն նախարարություն պիտի ունենա մշակութային բաժին, որովհետև աշխատաձևը մշակել պետք է, մենք այսօր ստուդիայում ենք, այս ստուդիան պիտի իր աշխատաձևը մշակած լինի, չէ՞, որպեսզի աշխատի, ինչքան բարձր է մշակված, այնքան բարձր պրոդուկտ է տալիս, ինչքան մարդիկ, որոնք բարձր են գնահատում, բարձր են մշակում այս գործունեությունը, այնքան պրոդուկտիվ է, այնքան բարձր է։ Հիմա մենք նայեք, տեսեք մեր պետության մեջ 30 տարի, ինչքան տեղեր, բանակից սկսած, միջև ինչ ասես, տեղեր կան, որոնք մտնում ես քեֆը գալիս է, հա, նոր ասենք թե արտադրություններ կամ բաներ կամ, բայց դրանք բերվել են ուղղակի այն մշակույթը, որը արված է Ֆինլանդիայում, այդ մշակույթը, որտեվ այդ գործիքները, այդ բաները, ասա, աշխատելու ոճը, այո, բերել են, ներդրել են, ուղղակի, այդ ընդեղ մշակվածն է, և մենք ստեղ մտնում ենք, ասում ենք ինչ զիլը։ Ադապտացված։ Չէ, դա չեն էլ թողնում ադապտացի, եթե դա պատասխանատու ինչ-որ բանը։ Մենք ես միշտ ասում եմ, որ հայերի թաղծոտ աչկերը ոչ թե նրանից է, որ մենք 15 թվին միլիոն ու կես կոտորվել ենք, մեր աչկերում, ցանկացած հայի աչկերում, ես հասկանում եմ, որ այս մարդիկ տխուր են, որովհետև մշակույթ են կորցրել, որովհետև մեր մշակույթը մնաց ընդեղ, և մենք երբևիցե չենք բարձրաձայնում հակառակ նրա, որ մենք միշտ ասում ենք, որ այսքան մարդ է կոտորվել, որը որ
ցավը անդադար պատճառում, բայց ավելի ցավալի է իմ համար, եթե բարձրացվի հարց, որ մենք զրկվել ենք մեր մշակույթից, որտեղ մեր մշակույթը մեր վանում, մուշում, ղարսում, հա, կարինում, մենք թողել ենք այնտեղ, որտեղ այդ մշակույթը հազար, ես իմ պապերը այնտեղից են, ես ստեղ Հայաստանում հազար տարվա գերեզմանոց չունեմ, վանում ունեմ, մուշում ունեմ, այսինքն մեր մշակույթը ես ինչ ասած ես, որ այդ գյուղի դրան պատերը, դուրն ու պատերը, դրանք մշակված են ժամանակի մեջ եղել, մենք այսօր մտնում ենք սովետական մեր գյուղերը, շատ գյուղերը, մշակված չի, ամեն մեկը ոնց պատը կարողացել է խեղճու կրակը տենց արվելը, մտեք վրացական գյուղեր նայեք, գյուղերը մշակված են, ամեն տարի այդ բանը կներկի, ձևավորի, դա մադա իր պահանջն է մշակել իր տարածքը։ Մենք Թյուրընկալում ունենք հենց մշակույթ բառի հետ կապված, պարոն Վարդանյան, մենք չմոռանանք էլի, որտեղ հենց ասում ենք մշակույթ, կարծում եմ արվեստ, թատրոն, տաքսի, կինո, տաքսու վարորդի մշակույթը, դա չի ընկալվում, դա մշակույթի աշխատողի, դա մշակված բաներ է, քաղաքը, ինչը, քաղաքը, դե ի՞նչ ասում, որ նախ եւ առաջ պիտի ընկալելի դարձնենք հասարակության համար, ինչ ասել է մշակույթ, հետո նրանք սկսենք այն ձևորել, ես ձեզ անկեղծ եմ ասում, շրջապատում բազմաթիվ մարդիկ կան, որ ասում են մշակույթ առաջին բանը թատրոն, կինո, էստրադա, ախր դա մշակույթ չի, ասում եմ, լսեք, մեր կոշկակար, ես իմ, ով, դա մշակույթ էր այդ կոշկակարը, այդ կոշկակարանոցը մշակույթ էր, այդ կոշիկի արտադրությունը, տեսեք, հենց կոշիկի արտադրության մշակույթ ունեինք մենք այդ տարիներ, տեսեք, ոնց քանդեցինք ու տեր չկանգնեցինք այդ, տեսեք, ինչքան արեստավորներ, ինչքան հմուտ մարդիկ, որոնք պիտի փոխանցեին այդ մշակույթը մեկը մյուսին, կտրեցինք, այսօր որպեսզի ուզենք բան անենք, նորից արտադրություններ դնենք, հա, կոշիկի, որովհետև Հայաստանը սովետական միության տարիներին այդ կոշիկով հայտներ շատ, հա, գալիս էին հայկական կոշիկի համար, տանում էին ռուսները Մոսկվայից, հիմա մենք ինչքան տեղ, ինչքան մենք առաջ կգնացած կլինենք, եթե մի բանը պահենք, կրկեսը պահենք, մի բանը պահենք ատամներով, Շավարնաձեն կինոն պահեց ատամներով, կինոն ատամներով վրացիները պահեցին, Փառք Աստծո այսօր մեր կինո միությունն էլ, կինո կենտրոնն էլ այսօր սկսել են ֆունդամենտալ կինո արտադրության եւ կինո համագործակցության հիմքերը ամրապնդել, հա, Փառք Աստծո, բայց նոր, հա, այդ չէր արվում երկար ժամանակ, մենք մեզ կոմերցիան մտավ, սողոսկեց ու դարձավ, կոմերցիան հարցը չի, կինոն երազն է, մեր մտքերն են, մեր մտքերը պատկերելն է, մենք մեզ նայելն է, հայելին է, ու մենք զրկվեցինք այդ, մենք մերս նայելու հնարավորությունց, այսինքն ինչ է նշանակում երկու տարին մեկ մի հատ կինո դուրս գա, չէ, բայց հիմա ինչու՞ է, ես համաձայն որ զրկվեցինք, այսօր չէ այսօր աշխուժանում է դաշտը, ասում եմ ես ձեզ, մերոնք սկսել են եւ ընդ կինո է, թե չէ, կինոյի ինչ որ ձևը, ես ավելին ասեմ, չէ, ավելին ասեմ, ասեք, 20 տարվա ընթացքում մենք արտադրություն չենք ունեցել, որ ինքներս մեզ այդ պատկերում տեսնենք, չէ, մենք ունեցել ենք, ես օրինակ ցավալիորեն 2 տարվա փորձ եմ ունեցել, շատ վատ պատկեր ենք տվել, չէ, շատ վատ պատկեր ենք, այստեղ հարցը գիտեք ինչն է, Դավիթ ջան, այստեղ հարցը քանակն է, որովհետև քանակը պետք է տար որակ, իհարկե ունեցել ենք, այտենց չի որ չի արվել, արվելը, բայց դա չի եղել, ամեն օր այդ կարա բան կարճամետրաժները պետք է շատ լինեն, որ մենք տեսնենք, ո, ես տեսնում եմ, ասենք թե որպես ռեժիսոր մեր իրականությունը, հա, ձևավորված է իմ մեջ, հիմա այդ ոնց կպատկերեմ, այդ կուզեմ, որ մնացածը տեսնեմ, որտեղ կարծում եմ, որ այդ տեսնելուց ահագին բան կփոխվի, կինոն շատ մեծ զենք է, հեռուստատեսությունը դրանք մեծ զենք են, այսինքն մենք մեր մշակույթը բարձրացնելու համար այդ կինո արվեստը, թատրոնը պարտադիր եւ ուշադրության կենտրոնում միշտ պիտի լինեն։ Հովհաննեսյան, կարելի անվերջ խոսել ես բոլոր թեմաների շուրջ, ես ինչ լավ որ քաղաքականությունից չխոսենք, եկեք չխոսենք, հաջորդ անգամ էլ հանդիպելուց քաղաքականությունից չխոսենք, որտեվ ես հետևում եմ զարագին մարդերն այն, ու ես ուրախանում եմ, որ օրինակ այս թեմաները քննարկելիս մեր հերոստադիտողները չեն ասում, դե լավ, դե հետաքրքիր չի, գնանք մի հատ ուրիշ լրատվականալի, մի բան եմ ուզում մենակ խնդրեմ բոլորիս եմ, երբեք չխեղճանալ, ամենածայրահեղ վիճակում այդ խեղճությունը չի, այդ խեղճությունը չեն օգնում խեղճին,
Իմացեք, այդ խեղճությունը, խեղճությանը բան են անում, կարեկցում են, ապրումակցում են ինչ-որ դեպքում, բայց ոչ մի դեպքում։ Չի կարելի խեղճանալ, ոչ Արցախում, ոչ ստեղ, ոչ Սփյուռքում, ընդհանրապես պիտի չխեղճանանք, մենք այսօր տարածաշրջանում շատ կարևոր դերակատարություն ունենք, մեր որոշումից է կախված տարածաշրջանի ճակատագիրը, ես եթե հասկանանք, այտենց վարվենք, այտենց ներկայացնենք, հասկանում մենք զենքի տեսակներ ունենք, որ չենք օգտագործել այսքան ժամանակ ու գնում աղաչող պաղատողի դեմքի արտահայտությամբ։ Վերջացրեք։ Մերսի։ Հովորդենյան, շատ շնորհակալ եմ կարևոր զրույցի համար, հույս ունեմ մոտապագայում կրկին այս կարևոր մշակութային թեմաներով կհանդիպենք մեր տաղավարում զրուցելու, իսկ մեր հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ տաղավարում ջուր ընկալել էի ռեժիսոր Շրանտ Վարդանյանին, ահագին հետաքրքիր զրույցեր, եթե ընթացքում եք միացել մեզ, այն տեղադրված կլինի մեր պաշտոնական Facebook-յան YouTube-յան ալիքներում, դիտեք ամբողջությամբ։ Իսկ մենք շարունակում ենք։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր MyTeam հավելվածը շեյքիր ամեն օր և ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID 4, ինչպես նաև բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Telekom Armenia. Շեյքիր և շահիր։ Եղիշե Կիրակոսյանն է հայտարարություն տարածել ՀԱԳ-ի դատարանում լսվող գործերի վերաբերյալ, մասնավորապես Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի, պարոն Կիրակոսյանը գրել է։ Արդարադատության միջազգային դատարանում հունվարի 30-31-ին տեղի ունեցան Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործերով լսումները, ժամանակավոր միջոցներ կիրառելու մասին պահանջները, դրանց հիմնավորումները, այնուհետև առարկություններ ներկայացրեցին միմյանց պահանջների վերաբերյալ։ Արդարադատության միջազգային դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործերով որոշում կայացնելու, հայտնում է միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը, մենք հույս ունենք, որ դատարանը հենց նոր եւս մեկ հաղորդագրություն եկավ, հենց թարմացված հաղորդագրություն, ես ներողություն եմ խնդրում հիմա ցանոթանամ, որ ձեզ կարող որտեվ ռուսերեն է տեքստը եկել, արագ աչքի տակով անցկացնեմ, կարծես ոչ նույն հաղորդագրություններ ցավալիորեն ներողություն եմ խնդրում, բայց մենք հուսանք, որ ՀԱԳ-ի դատարանի վերջո կայացնի ռացիոնալ ու ադեկվատ որոշում, որքան էլ այո, այն որոշակի քաղաքական կոմպոնենտ ունի, բայց հայկական կողմը կարծես անհամեմատաբար վստահել էր, ոչ թե կարծես, այլ անհամեմատաբար վստահել էր, քան ադրբեջանական կողմը, սպասենք նորությունների, Եղիշե Կիրակոսյանի առաջ աշխատանք քաղաքին ագին հիմնավոր է, դրան կանդրադառնանք արդեն վաղը, իսկ այս ժամի համար կարծես այսքանը, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հետևելու համար, ինչպես պարոն Վարդանյանը եթերում նշեց, այո, մեզ պետք է կամք համարձակություն գնալ նոր ճանապարներով, ուծե որոշակի ստեղծարար և ստեղծագործ ճանապարներով, այլևս թոթափել այն վախերը, որոնք մեզանում եղել են տասնամյակ տարիներ, ուծե հարյուրամյակներ շարունակ և գտնել լուծումներ, որոնք նախկիններին նման չեն լինի։ Իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը, ճիշտ նույն ժամին 20:00-ին, տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, մնացեք հաղորդությամբ, առայժմ։